Հասանք Վարդենիս։ Այ շատ բարև ձեզ։ Ո՞նց եք, եղբայր։ Ոնց։ Ձևի ենք դիմավորում։ Բա դուք գիտեիք, որ մենք գալու ենք, բա ուրիշ ոնց պետք է դիմավորեք։ Ոնց չենք։ Բա ինչ գիտեիք, ստե ենք կանգնելու, բարև ձեզ։ Ինչ կա, չկա, ոնց եք։ Ինչ տրամադրության եք, ինչ հալի եք, ինչ հարցեր ունեք մեզ։ Լոխը լավ է։ Հաստատ։ Էս ճամփեն գիտեք, չէ՞, էս տարի, պարոն Խուդացյան։ Պարոն Խուդացյան։ Եսի ձեր ծանոթ խանութ է։ Հա, ստեից առևտուր։ Հիշում եք այն ժամանակ կարտոշկի համար Հարցով, Ինչ կարտոշկի, հա, պատգամավոր էի այն ժամանակ։ Պարոն Խուդացյան, էս ճամփեն էս տարի է ծրագրի մեջ։ Այն կողմից 3 հատվածով Էս տարի սկսում ենք Որտեղ կառուցել։ ճանապարհը անմխիթար վիճակ է, պարոն Վարդան։ Հա, դա բայց գիտեք ինչ է դեր կապված, քանի որ այնտեղ են բարձրացնելու բան կար, Հա, հատված լճի կար։ հատվածը։ Պետք է Իսկ բարձրացնենք, սրա իսկ նա կոմունիկացիաները փոխվում է, թե չէ։ Սրա կոմունիկացիաներ փոխվում է։ Գնայք նախագիծը ոնց է։ Այնտեղ քանի որ շատ բարձրացնելու հարց կար, հետո տեսանք, հետո ցավոք Սևանը բավարար արագությամբ չի բարձրանում։ Մտածեցինք հիմա մի հատ սարքենք, մինչև բարձրանալը բան կանենք, էլի ուրիշ։ Ինչ տրամադրության եք գործել։ Շնորհակալ ենք։ Մի հատ սարսուրճ։ Չէ, եղբայր, շնորհակալ ենք։ Ուրիշ առիթով։ Ուրիշ առիթով։ Շնորհակալություն։ Բանի քարոզարշավի վաղտ որ գանք այն ժամանակ կկանգնենք, բան կանենք, կհյուրասիրեք։ Եղբայր, դուք ոնց եք։ Ինչ կա, ինչ չկա, ինչ տրամադրություն, ինչ հալ։ Նորմալ, շատ լավ է։ Ինչով եք զբաղվում։ Դե կզբաղվենք տունն, տնտեսությամբ։ Բան, հող։ Հող, կարտոշկա։ Չեք մտածում կարտոշկեն ուրիշ բանով փոխարինեք, որ ավելի թանկ լինի։ Ամեն ինչն էլ Հետո կարտոշկի ավելի թանկ սորտեր են, չէ՞ լինում։ Պարոն Պապոյան։ Պապոյանը ուրա։ Պապոյան։ Պարոն Պապոյան, բանի կարտոֆիլի ավելի թանկ սորտեր են, չէ՞ լինում։ Այո, ու մենք այս տարի քվոտա ունենք 3500 տոննա դրսի սորտերի առանց մաքսատուրքի կգա։ Սերմեր, Այո, այդ բարձրարժեք թանկ կարտոֆիլ։ Եվրոպական է, իրա վրա բարձր մաքսատուրք կա ԵԱՏՄ-ում, մենք գնացել ենք քվոտա ենք վերցրել, պարոն վարչապետ։ Բայց նկատի ունեմ ինքը որ շուկայում ավելի թանկ է այդ կարտոֆիլը։ Չէ, ինքը ավելի շատ է բռնում։ Չէ, ես նկատի ունեմ բարձրարժեք սորտեր կան, ասենք կարմիր կարտոֆիլ կա, ճիշտ է։ Հետո ուրիշ սորտեր կա, ուրիշ սորտեր կան ու տեն շարունակ։ Ընդհանուր առմամբ մենք ուրիշ բան էլ ենք մտածում, մտածում ենք, որ բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց եք, ոնց է տրամադրությունները։ Ուրախ ենք շատ, ուրախ ենք շատ։ Գնացինք, լավ, կարտոֆիլի մասին հետո կխոսամ։ Բարև ձեզ, եղբայր։ Լավ եք։ Բարի օր ձեզ, բարի լույս ձեզ։ Բարի լույս ձեզ։ Բարի լույս ձեզ։ Բարև ձեզ, պարոն մարզպետ, բարև ձեզ, պարոն քաղաքապետ, բարև ձեզ։ Լավ եք։ Հնա, բա ասում եք, հենա ցանքի սեզոն է, էլի, երբ են վարելու ժողովուրդը։ Հա? Այսինքն մոտավորապես երբ կվարեն։ Պարոն Պապոյան, գյուղատնտեսության աջակցության ինչ ծրագիր ենք ուզում անենք։ Պարոն վարչապետ, այս ենթադրում եմ, որ կարողանանք հաջորդ շաբաթ արդեն ընդունենք, այսինքն այս հինգշաբթի ընդունենք բուսաբուծության աջակցության ծրագիրը և դրա արդյունքում, երբ որ հատիկանդեղեն մշակաբույսեր, կերային մշակաբույսեր և հացահատիկ են ցանում մեր քաղաքացիները, ծախսերի 50%-ը կառավարությունը փոխհատուցում է։ Շատ լավ, շատ լավ։ Օրինակ, այսինքն մի շաբաթ կընդունենք։ Այո, օրինակ գարու դեպքում 1 հեկտարի դեպքում հաշվում ենք, որ ծախսերը մոտավորապես 160 հազար դրամ են և դրա կեսը 80 հազար դրամը կառավարությունը կփոխհատուցի։ Բա ոնց ենք փաստագրում, որ համոզվենք, որ չարաշահումներ, բաներ։ Մեխանիզմը էսպես է, նախարարությունը մոտավոր հաշվարկել է, միջինացված և այդ տրամաբանությամբ Չէ, նկատի ունեմ, համայնքներն են ֆիքսում, որ ցանված է։ Այո, քաղաքացին գալիս է համայնք, ասում է, ես հայտ ա տալի, որ ուզում եմ մասնակցեմ ծրագրին, հետո հավաստագրված սերմերով է, ինքը նաև փաստաթուղթ է ցույց տալիս, որ հավաստագրված սերմ ա առել, և համայնքը հետևում է, տեսնում է, ծլել է, մշակում է, թե ոչ, և մեզ տալիս է Ծախսերի 50%։ Այո, մեզ տալիս է փաստաթղթերը, մենք փոխհատուցում ենք։ Աշխատակազմն էլ ընտրանքային բան է անում, մոնիտորինգ է անում, ներկայացնում է էկոնոմիկայի նախարարություն։ Եղբայր, բարև։ Ո՞նց եք։ Ինչ տրամադրության եք, ինչ հալ եք, լավ եք, լավ է։ Եղբայր բարև։ Բարև, ողջ։ Ո՞նց է։ Ես շատ լավ եմ, համարշաշ եմ։ Բան չեմ հասկանում։ Կասեք ավակի։ Էդ եմ ասում էլի։ Բարև եղբայր։ Բա այս ջուրը խենք սենց թողում հոսի գնա։ Խմելու հա թե ոռոգման։ Ոռոգման համար ասել է բնակիչներ կան, որ այդ բնակիչները դրանով օգտվում են։ Այսինքն սա հիմա օգտագործվում է, հա։ Այո, այո, օգտագործվում։ Սենց գնանք տենանք թաղերում ինչ կա։ Տենց տեղ կա, որ գնանք պտտվենք ուրիշ տեղով դուրս գանք թե։ Չէ, չէ, պետք է դառնանք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, եղբայր։ Տուն տեղ ինչ հալ եք, ինչ տրամադրության եք, ինչ հարցեր ունեք մեզ։ Ես ձեզ մի հատ հարց ունեմ, շատ խնդրանքից, եթե չմերժեք։ Ասեք, եղբայր։ Ես 22 տարեկան եմ, 3 տարի է նստածա, մեղ տեղ նստածա, այդ բանի համար նստածա։ Ինչ հոդված է։ Այնքանով համաներում ա կլինի, ինչ Չէ, ա կլինի, համաներ երեխայ ա տարել են, էսի 4 տարի Համաներումը այն բանում էլ ասցի, վայքում ասցի, մենք հիմա պայմանական վաղաժամկետ ազատման մեխանիզմն ենք ակտիվացնում, որպեսզի պայմանական վաղաժամկետ, ով որ հիմքեր կա պայմանական վաղաժամկետ ազատելու, պայմանական վաղաժամկետները անենք։ Ինչի, որովհետև համաներումը անձին հաշվի չի առնում, հոդվածն է հաշվի առնում։ Իսկ բանը պայմանական վաղաժամկետը համ հոդվածն է հաշվի առնում, համ անձն է հաշվի առնում, համ իր հոգեբանական վիճակն է հաշվի առնում, ամեն ինչ հաշվի առնում։ Ինչ հոդվածով է նստած։ Ստից։ Ինչ։ Սուտից։ Ինչ, ինչ, ասա դե, ինչ հոդված է։ Դե նենց բանա որ ասեմ, ծաղրած բանա որ ասեմ, զարմանալու բան է, Դե, երեխա չհասկանալով, չհասկանալով ասենք։ Արմեն ջան, Պարոն վարչապետ, Հա բարև բարև ձեզ։ Կներեք, մի հարցով եմ։ Համեցեք, եղբայր։ Պարոն վարչապետ ջան, ես որտեղ ասես դիմի, այդ հարցը ոնց անենք։ 6 տարի առաջ Պաշտպանստանից ես երկու բլուր, լրիվ երկու բլուր սիգարետ անիթուս վերցին, ինձ ոչ թե բան չասին։ Անցել է 6 տարի, 700,000 տված ինձ դատը, առանց նամակ, առանց բան, վարորդական իրավունքից էլ զրկած։ Ես էլ վարորդ տղա։ Ով ա արել, ով։ Այնտեղ տամոժն են մեր հայերը։ Ագարակ։ Գագիկ, Որ դրա համար։ Գագիկ ջան, մի հատ տես, որ մաքս իբր բան մաքսանենգության մեջ են մեղադրել, հա, որ ապօրինի Հա, ներկրել։ երկու բլուր լրիվ լրիվ Երկուսա եղել։ Հա։ Երկուսա եղել։ Դե չորս է, հա։ Հələ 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 ճիշտ է, հələ ճիշտ է, հələ ճիշտ է։ Իրոք չորս է։ Հələ ճիշտ է։ Իրոք չորս է, դες էլ բերի։ Լավ, Գագիկ ջան։ Տղես պոստերն է, բերի որ տանի պոստեր։ Երկու հատ ա եղել, հետո պարզվել է չորս է, հələ մի հատ պարզ է ինչն ինչոց է։ Բարև ձեզ, հազար բարի։ Ոնց եք, եղբայր։ Ինչ տրամադրության եք, ինչ հարցեր ունեք մեզ։ Ոչ մի հարց չունե, լավ ենք։ Լավ եք, հաստատ։ Հաստատ։ Դե լավ եղեք, ուրախ եմ, եղբայր ջան։ Իսկ ստեղ բան սուբվենցիոն ծրագրեր ունեք։ Ունենք, այս տարվա մեջ այս փողոցն էլ ունենք։ Էս ինչ եք անելու, ասֆալտապատում եք անելու, հա, շատ լավ է։ Շատ ուղիղ փողոց է։ Սենց ուղիղ տեղեր Հայաստանում շատ քիչ կա, չէ՞։ Բարի լույս ձեզ։ Բարև, պարոն վարչապետ։ Ոնց եք, եղբայր։ Շատ լավ, շատ լավ։ Ինչ տրամադրության։ Շատ վիշի տրամադրություն, մանավանդ ձեր օրենքները, որ անել եք, մանավանդ գյուղացիների համար այդ վարկեր, որ տվեցիք, ամեն ձևի ապրում ենք, շատ լավ է, գոհ ենք։ Ինչ հարցեր ունեք մեզ։ Ոչ մի հարցեր չունենք։ Չէ, լավ, դե լավ։ Ամեն ինչ Հա, լավ էլի։ Ամեն ինչ թող մեր երկիրն սենց խաղաղ մնա, ամենակարևոր խաղաղություն, որ խաղաղ մնաց։ Կմնա։ Այս այդ ամեն ինչն էլ մենք ստեղծենք, ապրենք։ Խաղաղությունը Ձեր օգնությամբ մեր կառավարությունը մեր կայնացան, մեզ կօգնա, մենք էլ կապրենք։ Խաղաղությունը հետևյալն է, խաղաղությունը հաստատված է, բայց դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է խաղաղությանը տեր կանգնեք։ Տեր ենք, մենք տերն ենք։ 2000 հունիսի 7-ին, հունիսի 7-ին քվեարկում եք ՔՊ-ի օգտին, սահմանադրական մեծամասնություն հաստատում ենք եւ Երկարաժամկետ խաղաղությունը երաշխավորում ենք, փակում ենք այդ թեման։ Մի հարց էլ էլի։ Ահա, տեսար որ հարց կա։ Այս տուն բնակարան սարքելու համար որ տվեցի, գյուղերում, այդ սահմանում ես գյուղերում։ Կութ գյուղում ոնց որ չի։ Պարոն Թորոսյան, Կութում չենք տվել, ընդհանրապես քվոտա։ Չէ, այս անգամ։ Որտեղ մենք երեխեքս Կութում Կար թե փոքր քվոտ։ Չկա այս տարի, գիտեմ էլի։ Որտեղ ամենը դու գիտես, Կութն ամենասահմանամերձը Կութն է։ Ստեղից կա մենակ։ Դպրոցի էլ կա, այնտեղ ժողովուրդի էլ, մենք էլ գնում ենք այնտեղ սար Տասական։ Բայց կառուցվողների մեջ կար Կութում։ Կառուցվողների մեջ։ Հələ Կութում ինչքան է կառուցվում մի հատ։ Գիտեմ, որ Գրիշեն փոխել են, հա։ Կութում բայց սարքվում է, չէ՞։ Կութում կար, սարքվել են, բայց հիմա չկա, ասում են։ Ներքին շորժա 1։ Դե որովհետև այնքան քիչ են սարքել, 3 հատ է սարք։ 14, Սոտքում 60։ Դիմի, եթե Կութում լիներ, օրինակ օգտվեինք այդ հարցից։ Եթե հնարավորություն կա, առաջարկեք։ Գնայինք հաջորդ փուլում, հաջորդ փուլում գնայինք։ Շատ լավ է, պարոն վարչապետ, շատ լավ է։ Մի րոպե, մի րոպե։ Մայրիկ ջան, բարև, մայրիկ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Հաղթանակ եմ մաղթում։ Բարև ձեզ, բարև։ Թուրքերին կհաղթենք։ Բայց դեր ցավը տանեմ։ Լավ եք, լավ է ամեն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Տուն տեղ։ Հաջողություն ձեզ։ Բոլորիս, բոլորիս հաջողություն։ Այնքան հաջողություն եմ ցանկանում եւ Մի հատ մայրիկին այս սրանից նվիրեմ, Ինձ հետ կնկարվեք մի Հա, իհարկե կնկարվում, մի հետո րոպե։ թերթի մեջ գցեք որ տեսնեն։ Հենա ուղիղ եթերում ենք, թերթի մեջ։ Չէ, մենակ ձեզ հետ։ Հա, մենակ ինձ հետ։ Լավ եք, ի՞նչ է ձեր անունը ազգանուն։ Եվա, Եվա Թադևոսյան։ Տիկին Եվա, շնորհակալ ենք շատ։ Շատ լավ ուղիղ ճանապարհ է, հա։ Այ երբ որ մեր համայնքները զարգանան, հաջորդ փուլում արդեն պետք է սուբվենցիաներով այս ֆասադների հարցը լուծենք։ Ֆասադները մաքսիմալ իրա օրգանիկ վիճակին, օրիգինալ վիճակին մոտիկ, տենց պետք է Գյուղեր ունենք, որ 90 ու ավել տոկոս ճանապարհները ասֆալտապատած են, երկրորդական, երրորդական։ Դե սա այս տարի անելու ենք, չէ՞։ Մայրիկ ջան, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք, ինչ տրամադրության եք։ Փառքածու, առողջ ենք բոլորս Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Էս Խնդրեմ, չէ որ Յա- գոյ շնորհակալ ենք ձեզանից, աղբեր Հաստատ։ ջան։ Ով ինչ ասում է, մեր վեճն էլ չի։ Հաստատ։ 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 Մենք ձեր կողքին ենք, իմ ընտանիքով, իմ հարազատներով, Շնորհակալ եմ, աղբեր ջան։ մայրիկ ջան։ Մենք էլ դու ձեր շնորհակալ ենք, որ դու Դուք հաշվի եք առել իրան ճանաչում եք, իրան ճանաչում եք։ Բարև ձեզ։ Առողջապահության նախարարություն։ Իրա- Ես ինֆարկտ տարածքին եմ։ Ահա։ Չհաշված ընտանիքս ահավոր վիճակի մեջ էլ է։ Հիվանդության պատճառներ հենց հիմա հարցս պարկացա պրիստուպի մեջ։ Որ դեղորայքն ձրի կընդունենք, բժիշկ սպասարկում ձրի, մեր համար աշխարհ է։ Շատ Այսօր էլ իրա ծնունդն է։ Այսօր էլ իրա ծնունդն է։ Այսօր էլ իմ երեխեքի, զույգ երեխեքի ծնունդն է։ Աստված պահի, Աստված պահի։ Ծնունդն է, շատ գոհ Աստված պահի։ Դե առողջություն, առողջություն, հարսիկին, առողջություն։ Լավ բաներ մեր կյանքի համար։ Վարչապետ հաշվի առնելով, որ մեր ժամանակը կարճ է, կարող է հետ գնանք քաղաքի մեջ։ Հիմի բա որտեղ ենք։ Հա, էս էլ է քաղաքի մաս, բայց էսի բան է։ Մի քիչ նայենք, տեսնենք։ Այսա գնանք, հա, այսա կգնանք։ Ահա, տես, այս եկել ենք հասել ստեղ, այս մարդկանց չբարևենք մի հատ։ Եղբայր, բարև ձեզ։ Ո՞նց եք, եղբայր։ Ինչով եք զբաղվում, ինչ տրամադրության եք, ինչ հալի եք։ Շատ լավ։ Աշխատանք։ Ինչ արևային համակարգում արևային։ Ահա, այ այդ եղավ գործ։ Իմիջիայլոց Վարդենիս տարածաշրջանը արևային էներգիայի մեր ամենահզոր տարածաշրջանն է։ Գեղարքունիքի մարզը։ Գեղարքունիքի, բայց հատկապես Գեղարքունիքում էլ հենց Վարդենիսը շատ լավ է։ Լավ է գործերը։ Դուք ծնունդով Վարդենիսից եք։ Այսինքն աշխատանքի բնույթով եմ այստեղ։ Ապրում եք այստեղ հիմա, թե չէ։ Դե լավ է, էլի։ Այդ լավ է, որ հիմնականում մարզից գնում ենք մենք բոլորս գնում ենք Երևան ապրելու, տնտեսությունը ուզում ենք նաև նենց կարգավորենք, որ նաև Երևանից մարզ գալու առիթ եւ հնարավորություն լինի, նենց որ ուրախ ենք։ Գիտեմ, որ գործերը լավ է, որովհետև տես արևային համար մի հատ էլ բան ասեմ, էլի խի արեցին ամսեկան, որ ամսեկան անեն, այն ժամանակ ասեք անում կուտակում էին, ապրում էին ժողովուրդը։ Եղբայր, տեսեք, ընդհանուր այդ հասկանում ենք, բայց ինչ պրոբլեմ կա։ Ինքը արևային համակարգը, որ այդքան այդ համակարգը ընդհանուր էներգետիկ համակարգի համար պրոբլեմներ է ստեղծում։ Որովհետև ի՞նչն է պրոբլեմը։ Պրոբլեմը հետևյալն է, որ արևը ցերեկը կա, իրիկունը չկա։ Ցերեկը այնքան արև կա, հիմա մյուս էլեկտրական կայանները պետքա նվազեցնել եւ այլն։ Իսկ մենք ատոմակայան, ջերմային կայան եւ այլն եւ այլն, այդ այնց բան չէ էլի, որ միացնենք, անջատենք, միացնենք, անջատենք, այսինքն ինքը բարդ պրոցես է։ Դրա համար մենք էլ չուզենալով որոշ կարգավորումներ ենք անում, որ մի քիչ հավասարեցնենք, որովհետև կարան այդ էլեկտրակայանները բան անեն, էլի, խնդիր ունենան, համեմատ ուրիշ խնդիր էլ կա։ Օրինակ նույն այդ էլեկտրակայանները ինքը պայմանագրերը նախկինում էլ տենց է կնքած, որ առնես չառնես էլեկտրական հոսանքը, հոսանքի փողը պետքա տաս որոշակի պայմանավորվածության։ Դրա համար մի քիչ կարգավորում ենք, որ մի քիչ սենց անենք, որ մինչև կուտակային կայաններ ստեղծել։ Հիմա մենք մեր նախընտրական ծրագրում, պարոն Խուդացյան, գրել ենք, որ մինչև 2040 թիվը 600 մեգավատ կուտակային կայան պետք է 601, հա, դե տենց մի քիչ զապասով ենք դրել, 600 մեգավատ կուտակային կայան, որ հիմա իմիջիայլոց առաջիկայի շրջանում մենք բան ենք անելու, մի հատ ծրագիր ենք անելու, որ ձեզ քաղաքացիներին օգնենք, որ դուք, ով որ ունի արևայինը, օգնենք ֆինանսական, սուբսիդավորենք տոկոսները, որ դուք ձեր հայաթներում նաև կուտակային կայաններ դնեք, այսինքն ցերեկը հավաքեք, գիշեր օգտագործեք, ցերեկը հավաքեք, որ այդ խնդիրը չլինի։ Դուք դեռ հոս մենք օրենսդրությունն ենք անում, պարոն վարչապետ։ Մոտավորապես երբ կհասցնենք դա։ Տարվա վերջ բացես կլինի։ Մաքսիմում մյուս տարվա սկիզբ այդ ծրագիրը կլինի։ Մենք փորձում ենք, ես գումարման ազգային ժողովում օրենքը։ Այսինքն ձեր ասած այդ խնդիրը կլուծվի։ Մենք ձեզ տոկոսի սուբսիդավորում կանենք, դուք վարկը կվերցնեք, մենք տոկոսը կսուբսիդավորենք։ Ձեր դներու, իմիջիայլոց մարդիկ կարան հավաքվեն նաև հարևաններով բանով, մի հատ ընդհանուր կուտակային կայան դնեն, թաղերով բանով, որ շատ ոնց է եղբայր։ Շատ լավ։ Համեցեք, եղբայր։ Մեր կաթն թանկացել։ Գոնե արա 200 Պապոյան, 3 օր առաջ էդ ենք քննարկել։ Գոնե 200 դրամ անցնենք։ Ինչ ենք անելու կաթի հետ կապված։ Ավել բան չեմ ուզում։ Կա սեզոն, երբ որ կաթի գինը մի փոքր նվազում է, սովորաբար ապրիլից մինչև սեպտեմբեր, հոկտեմբեր, այդ հատվածում։ Մի լիտր մածուն խանութում 720 դրամ է։ Ինչա մեր կաթն 120 դրամ։ Պարոն վարչապետին այդ հարցով 120 դրամով կարանք։ Սպասի, պատասխանում է, հարցիդ պատասխանում է, մի րոպե։ Վարչապետին, հանրապետության վարչապետին էլի են դիմել այդ հարցով եւ պարոն վարչապետը հանձնարարական է տվել մեզ ու մենք նախագիծ ենք մշակելու եւ ինչ որ գումարով կսուբսիդավորենք։ Մի քիչ կօգնենք։ Կօգնենք ձեզ։ Դուք կաթն էլ թանկացրեք, եք, մեզ էլ վարկեր տվեք։ Չէ, կաթը ոչ թե թանկացնում ենք, այլ մի քիչ սուբսիդավորենք։ Ֆերմաներ չեն զարգացնել։ Որտեղից զարգացնել։ Տեսեք, ոչ թե կաթի գինը մենք թանկացնում ենք, այլ մի քիչ փող մենք ձեզ գումար ենք տալիս։ Կօգնենք, էլի։ Կաթի գինը մնա նույնը, չթանկանա, բայց դուք ունենաք շահույթ ավելի։ Հասկանալի արդեն։ Որ ձեր էլի վատն չի։ Ձեր տա, էլի։ Էլի վատ չի։ Մեզի մեկը աջակցեք։ Աջակցենք, այո։ Բայց որտեղ եք ապրում դուք հիմա։ Ստեղ եք ապրում։ Գոմը որտեղ է։ Իմ տան դուռն է։ Մոտիկ է։ Կարանք գնանք նայենք։ Մեքենայով։ Չէ, պարոն վարչապետ, մեքենա։ Մյուս թաղամասն։ Իմի գոմերն ստեղ է։ Լավ անասուններ ունեմ, լավ ֆերմա ունեմ, բայց չեմ կարող։ Բան, ուզում էի ասեի, որ ֆերմա այդ ձևն էլ պիտի փոխեք։ Մենք ձեզ ուրիշ բանով աջակցում ենք, այդ փողը չեք վերցնում։ Հա, օքեյ, կաթով մի տարի, երկու տարի էլ կաջակցենք, բայց ֆերմայի տնտեսվարման ձևը պետքա փոխվի։ Պետքա կթելուց սկսած, պետքա մեզի օգնեք, որ փոխենք։ Բա ծրագիր չունեք։ Որտեղից փոխենք։ 120 դրամ խոտ առնեմ, ճարի առնեմ, պահովին տամ, Ձեր ազգանունը ի՞նչ է։ Ասատրյան։ Պարոն Ասատրյան ջան։ Ջանի ջան։ Տեսեք, մենք արդեն քանի տարի է այդ խելացի անասնագոմերի ծրագիր հիմա կա թե Այո, կա, պարոն վարչապետ։ Խելացի անասնագոմերի ծրագիրն անում ենք, որ այդ դարդից ազատվեք, որովհետև խելացի անասնագոմում արտադրված կաթը 200 դրամից չի իջնում երբեք։ 250 դրամ։ Ես 250 դրամից չի Ես էլ դրանից հասկանում եմ, բայց ուժս չի պատում որ սարքի։ Բա դե բա մենք տան 84 թվին մեր համալիր մի րոպե, աշխատել է։ սպասի, սպասի, սպասի։ Խելացի անասնագոմերի ծրագրով 50% հետ վճար չենք անում։ Ծախսած գումարի 50%-ը հետ ենք տալիս, կամ է վարկավորում ենք։ Ուղղակի պրոբլեմն է նա, որ այդքան ասում, ասում, ասում ենք, չի հասնում ինֆորմացիան ձեզ, չի հասնում կամ էլ դուք չեք մտնում այդ գործի մեջ։ Չեք մտնենք, մեզի եղբայր, աջակցեն, որ մտնենք։ Կարանք մի բան պայմանավորել։ Հիմա որ դու չիկին մեր վարդենից, ես կարի քիչ հետ։ Դե բա դրա համար եկել եմ։ Չի կարի։ Կարանք մի բան, Եկել ես խոս։ Կարանք մի բան պայմանավորվենք։ Մի տարի, 2 տարի կաթի հարցում կաջակցենք։ Դրանից հետո պետք է այդ խելացի անասնագոմերը կառուցեք, փողը դնում ենք այդտեղ։ Ծախսի 50%-ը հետ ենք տալի։ Ենթադրենք 10,000, 5 10 միլիոն ծախս արիր, գոմ սարքեցիր, 5 միլիոնը սենց չէ, բայց անկանխ է, քարտի վրա, հետ ենք տալիս։ Հետո տոհմային անասունները ձեռք բերեցիր, այդտեղ էլ է 40% է այդտեղ։ 10 միլիոն է դրա վրա ծախսեցիր, 4 միլիոնը սենց, բայց թղթի փողով չէ, էլի քարտի վրա փոխանցում ենք։ Շատ լավ։ Եվ վարկային բաղադրիչով։ Պայմանավորվում ենք։ Լրիվ։ Տես, տես, երկու հիմա որ թիվն է, 2028 թվի մայիսին գալու եմ, եթե կաթի գնից բան ասեցիր, պետք է գամ ֆերմեն սարքած լինես փողդ հետ ստացած։ Լրիվ։ 9 միլիոն պետքա ինձնից, մեզնից ստացած լինես, բայց դու պետք է 9 միլիոնի համար ինչքան պետք է, մի 20 միլիոն պետքա դնես, մի 9 միլիոնը հետ ենք տալիս։ Պայմանավորվանք։ Всё, գնացինք։ 40 տարի է։ Մի րոպե, մի րոպե, այս մարդկանց չբարևեցինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախալի է։ Ուրախալի է, եկե։ Ուրախ ենք շատ, լավ է։ Գնանք։ Երեխաներ են եկել, երեխաները։ Երեխեք ջան, բարև ձեզ, լավ եք։ Լավ։ Սրանից նվիրեմ ձեզ։ Էս լսի, այսօր իմ կուրտկեն էլ է հաստ, լավ չի պահում։ Դու կկպցնես էլի, լավ չի պահում։ Այ այստեղ կկպցնեմ։ Մատ նկարվենք էլ։ Նկարվենք, նկարվենք, իհարկե նկարվենք։ Դուր հեռախոսը ձեզ նկարեմ։ Պարոն Պապոյան, մարդկանց խոստացանք, էլի այդ գյուղի ծրագրերը չհետաձգեք, էլի։ Արագ, մաքսիմալ արագ ընդունեք։ Հա, եղբայր, հեսա գալիս եմ։ Մատել առանց։ Մատել։ Պարոն Փաշինյան, շնորհակալ ենք քո կատարած աշխատանքի ու ծրագրներու համար։ Ես էլ ձեզնից եմ շնորհակալ։ Բարև եղբայր, ո՞նց ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Պարոն Փաշինյան։ Էսա ինքը հարց ուներ։ Հարց ուներ, թե չուներ։ Հա, ես ունեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ խաղաղության համար։ Իմ աչքի վրա ես զգացել եմ դա։ Շատ լավ, եկեք քայլենք խոսենք։ Որտեղ եք ապրում։ Արծվանիստում։ Արծվանիստում։ Չեմ ուզում, որ ոչ մի ծնող այդ արցունքները թափի։ Մեր խաղաղությունը թանկ բան է։ Պահենք, պահպանենք։ Ոչ մի քույր, ոչ մի եղբայր, ոչ մի հայր արցունք, հարազատ արցունք թող չթափվի։ Մեր խաղաղությունը թանկ է, շատ է թանկ։ Դրա համար ես մարդկանց հետ շփվում եմ, ժողովրդի մեծամասնությունը կողմնակից է խաղաղության։ Բայց կներեք, ոնց կարանք, որ ասում եք մեծամասնությունը, այսինքն կա մարդ, որ կողմնակից չի խաղաղ։ Դե, որ եկան ուրիշներ եկան, պարոն Փաշինյան։ Չէ, նկատի ունեմ քաղաքացիների մեջ, ինչի պետք է կողմնակից չլինի։ Մենակ մի պատճառը, որ մարդը ինֆորմացիայի պակաս ունենա խաղաղության մասին։ Մենակ այդ պատճառը։ Ով կարա դեմը լինի խաղաղությանը, դա անտրամաբանական։ Ապրես։ Երկրորդը, Արծվանիստ համայնքում ձեր դղյակը, որ կառուցել եք, նվիրել եք մանուկներին։ Այո։ Շնորհակալ ենք դրա համար։ Բայց չենք եկել, բացում չենք։ Չէ, հələ բացում չի եղել։ Հələ չի եղել։ Չենք, չէ։ Երկրորդը, ճանապարհաշինությունը արդեն ավարտվում է։ Արդեն փողոցներն են։ Լուսավորությունը, պարոն Փաշինյան, ջրագծերը, ոռոգման, խմելու ջրագծերը։ Էլ ինչից պետք է դժգոհ լինեն ժողովուրդը։ Ժողովուրդը դժգոհ Ամեն ինչ հերթով կան։ Բայց ամենակարևոր իսկական խաղաղությունը։ Ժողովուրդ, տեսեք, այս շատ կարևոր բան է, էլի։ Ճանապարհ, էս ասցի, էս ճանապարհը կկառուցվի, ջրագիծ, դպրոց, մանկապարտեզ, ամեն ինչ, ամեն ինչ։ Բայց հիմա մեր հիմնական խնդիրը խաղաղությունն է, որովհետև այս ընտրությունների արդյունքներով Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, քաղաքացին մի հարցի պատասխան պետք է տա։ Ինքը տեր է կանգնում խաղաղությանը, թե տեր չի կանգնում։ Տեր պետք է կանգնի խաղաղությանը, էս է այս ընտրությունների բանը, որովհետև խաղաղություն որ եղավ, ճամփի հարցն էլ, էն էլ, էն էլ, էն էլ, տենց հարց չկա, որ լուծվող չի, որ խաղաղություն չեղավ, ով է սիրտ ունենալու դպրոցի վրա, այն մեկի վրա, այն մեկի վրա, կամ էլ Վարդենիսում, որ խաղաղություն չեղավ, Սոտքում հələ մի րոպե էլի, պարոն Թորոսյան, այն օրը, որովհետև տպավորվեցի, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, մի հատ Սոտքում քանի տուն ա, էլի 10, հա՞։ Չէ, չէ, այս պահին մեծ թիվ էր Սոտքում։ 77 տուն։ 77 տուն Սոտքում կառուցվում է։ Բա 70, այդ մարդիկ պետք է ապրեն այդ տանը, խաղաղությամբ ապրեն այդ տանը եւ դրա համար ժողովուրդը կառավարության կողքին կանգնած է, պարոն Ժողովուրդը 26 թվի հունիսի 7-ին պետք է իր քվեարկությամբ խաղաղությանը տեր կանգնի։ Այդ շատ կարևոր բան է։ Շատ շնորհակալ ենք։ Տալիս է։ Շնորհակալ ենք։ Մեր մասպետից էլ շնորհակալ ենք, ինչի համար։ Իր առաջ չեմ ասում, պարոն վարչապետ, որ շրջում է, հսկում է, հսկում է, աշխատում է։ Ժորժ ջան, դա մեր ընդհանրապես տեսեք, եթե դուք Մարտունուց եմ։ Եղբայր, եթե կառավարության նիստերին հետևել եք, բարև ձեզ, հազար բարի։ Ես միշտ մեր գործընկերներին կոչ եմ անում, ասում եմ, ինչքան կաբինետում ենք աշխատում, պետք է այդքան էլ դրսում աշխատենք, մարդկանց հետ շփումով, որովհետև մարդկանց հետ շփում մեզ նաև մեծ ինֆորմացիա տալիս, թե ինչ է կատարվում։ Մասին 10%, որ 10%, 1%, 1% մտածեք։ Չենք մտածում։ Դե մի քիչ, դե ես մարդ չենք մտածում Վարդենիսի մասին։ Ինչքան սուբվենցիա ունեք։ Այս տարի, անցած տարի 4 միլիարդ 200 միլիոն։ Վայ տնաշեն։ 4 միլիարդ սուբվենցիա ենք, ծրագիր ենք հաստատել, ասում է, որ մի քիչ Վարդենիսի 4 միլիարդ, պատկերացնում ես, այդ ինչ թիվ է։ Միլիարդ լավ աշխատում են, չէ։ Հələ բացի այդ բանը, այդ այս կենտրոնական ճանապարհն է, այդ սուբվենցիա չի, կառավարության միջոցներով է սարքվում։ Այսինքն Վարդենիսի համար 4 միլիարդ, Վարդենիս կյանքում ա մի տարվա մեջ 4 միլիարդի ծրագիր իրականացվում։ 4 12 այդ գալիս է մոտավորապես 10 միլիոն դոլարից ավել։ Ինչքան է կուրսը հիմա։ 10.5 միլիոն դոլարի, այդ մենակ անցած տարվա ծրագիր։ Բա այս տարի 3 միլիարդից ավել է 4 միլիարդ այս տարի։ Ասում եմ մի քիչ Վարդենիսի մասին։ Ունենք այս ծրագիր։ Կոմբինատը, որ կոմբինատի։ Զոդի։ Զոդի կոմբինատի մասին էլ է մտածվում։ Մտածվում է։ Մոտ 1000 հոգի անգործ գործ չունեն, մեղք են էլի։ Դե այդ դրա պայմանն էլ է, խաղաղություն եղավ, գործն էլ կլինի, աշխատանքն էլ կլինի, գործարանն էլ կլինի, ամեն ինչն էլ կլինի։ Այդ ամենակարևորը խաղաղությունն է։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, ճանապարհները, սահմանները որ բացվեց, այդտեղ էլ է հազարավոր աշխատատեղեր են բացելու։ Առևտուրը որ բացվեց, Փակվավ առևտուր կայնավ ստեղ, արշե։ Ոչինչ կբացվի, էլի կաշխուժա։ Մենք լավ էլ կաշխատենք։ Հույս ունեմ կողմ եք, որ Լեզուն էլ գիտենք, լավ է։ Հույս ունեմ, հույս ունեմ, գիտեք ադրբեջաներեն գիտեք։ Հա։ Հույս ունեմ կողմ եք, որ բացվի կամաց, կամաց, քայլ, քայլ, մի անգամ չի լինի, պարզ է, 30 քանի տարվա թշնամանքից հետո քաղաքն ենք, որ առաջինն եք, առաջինն եք, վերջինը չի։ Առաջինն կլինի, այ։ Կարող եմ փոխանցել ձեզ։ Էսի կարող եմ փոխանցել ձեզ, պարոն վարչապետ։ Այո, իհարկե։ Շնորհակալ եմ։ Մենք մեր քաղաքապետարանից գործում։ Մենք էլ ենք գործեր քաղաքապետարանից։ Հա ջան։ Հա, իհարկե, եղբայր։ Գագիկ, օգնականը ստեղ այս հացկան։ Պարոն Փաշյան։ Գագ ջան, մի հատ։ Հա, եղբայր։ Դուք չեք հիշում էլի։ Ծանոթ է ձեր դեմքը։ Այն Ռազմոյի գործով որ Որ Ռազմոյի գործով։ Մեր բնակարանի վրա դուք թերթերի մեջ տպել էիք։ Կներես, եղբայր, չեմ հիշում։ Բացվեց այդ գործը։ Չէ, դες մնաց։ Որ թվին ա եղել է։ 2004 թվին։ Պարոն վարչապետ, կներեք, մենք Արջախուր գյուղից էինք, հավաքվել ենք մի 100 հոգով, չթողեցին որ կայնեցնեն։ Ինչի՞ չկո, հա, կայնեցնեիք։ Դե ժամանակ Մենք եկել ենք ստե մեզի հարց ունենք, էլի։ Հա, խնդրեմ։ 90-ականներից մի 60 ընտանիքի հողամասեր ունեն մեր գյուղում, դոկումենտ չունենք։ Ու միշտ ինչ դիմել ենք։ Հողամաս տներակառուցված։ Կառուցված, հա, 30 ընտանիքի, 40 ընտանիքի տներ կան։ 21 թվից առաջ, հա, այդ բանի օրինականացման բան մեջ։ Չէ, չէ, ինքը ազգային պարկի հող է, եթե հա, Սևան ազգային պարկի տարածքը ընկնում։ Մենք հիմա կառավարման պլանը ձեր հանձնարարականով որ հաստատում ենք, իրանց տների 90 եւ ավել տոկոսը դուրս է մնում Սևան ազգային պարկի տարածքից, կարողանալու են օրինականացնել, բայց որոնք որ բացարձակ ու մի քանի տուն են, բացարձակ նիշից ցածր են ընկնում, դրանց հարցը էլի քննարկման կարիք ունի, որովհետև լճի բարձրացման դեպքում մենք չենք կարողանա։ Հիմա տեսեք, ասենք դուք, տեսեք, ժողովուրդ, տեսեք, իրականում, որ այդքան խոսում ենք օրինականության մասին, սրա համար ենք խոսում։ Իրականում դուք մեղավոր չեք, որովհետև եթե մի քիչ կարգ ու կանոն լիներ, ձեզ կգային կասեն, չեն թողի այդտեղ տուն սարքեն, կասեն ժողովուրդ ջան, ստեղ պետքա տուն սարքեք, սենց պետքա տուն սարքեք, այս թղթով, այս թամասարը, որ սենց պրոբլեմներ չլինի։ Դրա համար 80 թվի տուներ կա տեսարկած։ Դե էդ եմ ասում, էլի։ Դրա համար այս ամեն ինչը մեզ ինչ հետևություն ա բերում, որ ասում ենք շինթույլտվությունով լինի, որ ասում ենք նախագծով լինի, որ ասում ենք այդ ամեն ինչով լինի, մարդիկ մտածում են, որ այդ բանը ջանջալացնում ենք, բայց իրականում տեսեք, կառուցել եք, այսքան տարի ապրում եք, սենց պրոբլեմի մեջ եք դուք։ Կգտնենք, այնա մարզպետն ասեց, մի հատվածի պրոբլեմը գտել ենք, այն մյուսն էլ մի ուրիշ լուծում կգտնենք, որովհետև նիշիցը պետք է մի ուրիշ ձև լուծում գտնենք։ Բայց մի րոպե, Կարճաղբյուրը Վարդենից խոշորացված է, հա։ Հա, ես ինձ թվում էր Մարտունու։ Մենք 18 թվին էլ ենք դիմել դրա հարցով, ոչ մի բան չի։ Եղբայր, որովհետև դա պարզ հարց չի, որովհետև ազգային պարկի հող է դա, հասկանում եք, պարզ հարց չի։ Այսինքն, այսքան տարի, որ տենց պարզ հարցը լինեք, ասում եք 2018 թվից դիմել ենք, 85 թվին էլ եք, չէ՞ դիմել, 90 թվին էլ եք, չէ՞ դիմել, 96 թվին էլ եք, չէ՞ դիմել։ Չէ, այնենց ասում եք, այնենց ասում եք, ոնց որ 18 թվից հետո չի լուծվել, բայց 80 թվից մինչև էս կողմ չի լուծվել, կլուծենք։ 5-6 տուն էլ կան, լույսի խնդիր ունեն, Դե բա դրա համար, գիտեմ, դրա չեն կարողանում լույս։ Ընտանիք կա, երեխա ունի, լույս չունի, որ Կարանք լուծենք, գոնե երկու տարվա մեջ կարանք լուծենք։ Պարոն վարչապետ, այն որը որ հիմա Հա, գոնե փուլային։ ամբողջությամբ լուծում։ Ինչքան վաղ, մի տարվա վերջ մենք կլուծենք։ Այն մնացածը դրանք այդ հարցը եթե չի լուծում, մենք էլ թողենք այդ գյուղից այդ Չէ, չէ, մի սկսեք է։ Որովհետև մեր տները ենք Պարոն վարչապետ։ Չէ, բայց որը նիշից ներքև այնտեղ ուրիշ լուծում։ Պետք է տեղափոխենք։ Որը նիշից ներքև է, պետք է օգնենք տներ տեղափոխել։ Մի հարց կարելի է, չէ՞։ Այս փողոցը հերոսի փողոց եղել։ 2017 թվից զոհվել է իմ թոռը։ Թակ տղա է։ Մարզպետ եկավ, մասնակցեց ամեն ինչին, կարգադրեց, որ փողոցը պետք է ասֆալտ պատվի։ Անունը փոխվի։ Որը, որ փողոցը։ Էս է։ Բա այնը ասֆալտապատվում է։ Էս ուր է։ Բա 2017 թվին եղել։ Եղբայր, դե հիմա ենք ասֆալտապատվում։ Հələ մինչև օրը չասֆալտապատվել, ոչինչ չի։ Բա ես տեսա արդեն, որ այս փողոց պատահական ենք մտել։ Դե այս տարի սուբվենցիա հաստատեն կարգադրեց, հերոսի փողոց։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Ազգանունը ձեր։ Մելիքյան։ Պարոն Մելիքյան, համայնքի ղեկավարը եւ մարզպետը ասում են, որ սուբվենցիայի մեջ այս տարի կսկսեն։ Երբ կավարտեն։ Ոնց ես եղբայր։ Ծառայում ես դեռ թե չէ։ Բանը, էս կսկսեն աշխատանքը։ Կսկսեն։ Էս էլ իրա տունն էս է եղել զորոց։ Շատ լավ։ Հերոս է։ Հա, այն երեխան։ Ահա, ասֆալտն էլ անում ենք։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շեմքից ներս գամ նոր բարև է։ Ոնց եք։ Լավ ենք, լավ ենք։ Մտածում ենք մեր երկրի ապագայի մասին։ Ճիշտ եք անում։ Ճիշտ եք անում։ Մեր երազանքը մեր խաղաղ երկիր լինի, Դուք էլ եք խաղաղության կողմից։ Այո, այո, ես անձամբ Խոնարհում ես, խոնարհում ես։ Զոհվածի տատիկ է։ Խոնարհում ես, մայրիկ ջան։ Խոնարհում ես։ Ես ասում եմ, որ խաղաղ զարգացած երկիրը Այո։ մեր զոհված նահատակների հիշատակի ամենամեծ հարգանքի ձևն է, որ այդ երեխեքը զոհվածը ի՞նչն է ինքը, երեխեն։ Քրոջ որդին է։ Քրոջ որդին է, որ իրանք խաղաղ, բարեկեցիկ երկրում ապրեն։ Ճիշտ եմ ասում, եղբայր, անունդ ինչ էր։ Հա, Վահե ջան։ Շատ լավ։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Պարոն վարչապետ, ես մի բան էլ խնդրեմ։ Ես այդ չանանասուն ունեմ։ Քանի գլուխ։ Մի հեկտար հող չունեմ։ Քանի գլուխ։ 60 հատ հենց հիմա կթիկով ունեմ, մի 60 հատ էլ մանր ունեմ։ Մոլոդեց։ Ահագին էլ ոչխար ունեմ։ Մոլոդեց։ 10 հատ էլ ձի ունեմ։ Մոլոդեց։ Արտեմիսի սարն եմ։ Մոլոդեց։ Իմ վրան են թուրքի պոստից մի կիլոմետր է հեռու։ Կարևոր խաղաղություն էլի չկրակեն։ Չեմ վախենա։ Կրակ են, Այս ընթացքում կրակել են։ Չէ, չէ, անցած ամիս կրակված չէի։ Ահա։ 4 տարի կրակոցի տակ անասուն եմ պահել, մեր Խաչատրյան լավ գիտի։ Հա, խնդրեմ մեզ մի քանի հեկտար էլ գոնե հող տաք։ Լսե, պարոն Պապոյան, մենք չենք կարող տենց կարգավորում անենք, որ ասենք ով որ ռեալ ֆերմերությամբ զբաղվում է, ասենք մարդ հիմա այսքան Կա այդպիսի կարգավորում, պարոն վարչապետ։ Բախի չեք ես մարդ հողը տալիս։ Առաջին անգամ Տղես եմ լսում, ծառայող է, զինծառայ, լավ բանակայ։ Եղբայր, ես սպասում էր ես գամ, մարդ Պետական համալսարան սովորում է հետը։ Ապրես, շատ ապրես, շատ, Ես, տղես, կինս էլ Այսինքն երեխեքի կրթության հարց վրա ես փողը դնում։ Շատ լավ։ Անասուններ վինակ տնեմ, դորից տնեմ, չի հասնում։ Ոսկ կառնեմ, գլծեմ կուտենք, կոպիտ ասելով, կնի թրիկը հանեմ թափեմ։ Աթար չեք սարքում ինչի։ Առնող չկա աթար, էլ չեն առնել։ Հիմա զարգացած ժողովուրդ։ Հələ մի բան հարցնեմ, չէ, չէ, բայց իրոք այդ բան գոմաղբը բան հողերի մեջ չեք։ Ժանատեցի Հասմիկի տեղ են Նիկոլ Փաշինյան։ Որ Հասմիկի։ Հող չունեմ, որ մի դոր տանեմ, լսեմ։ Ուրախ եմ եղբայր։ Հա, իմ Հասմիկին չհիշեցի ուղղակի, որ Հասմիկի։ Վալոդյանի խարսն է։ Շատ լավ։ Տեղը կբերեմ ընթացքում։ Բարև ձեզ, բարև ձեզ, եղբայր։ Պարոն մարզպետ, բայց կարճաղբյուրի հարցը պետք է զբաղվենք, Վարչապետ, ձեր հանձնարարականը որ կառավարման պլանը հիմա հաստատում ենք, այդ իմ ասածները Ոնց ես։ Լավ, եղբայր։ Փոքր Խաժակ ջան, մանկական։ Լավ է։ Եկար անտառ, եկար մեր գյուղի տակ շովին մոտիկ անի քեզի։ Որ գյուղի տակ եկա։ Կարճաղբյուր։ Ե։ Հեծանիվի ժամանակ։ Հեծանիվի, բա քշում ենք, հեծանիվի ժամանակ, հեծանիվի ժամանակ ուրեմն սենց հետաքրքիր բան ա ալնում։ Դե գիտեք, անցած տարի, նախանցած տարի, հա Սևանի շուրջը դե գյուղերի միջով ասում ենք, ասում են, ժողովուրդը ասում են, Փաշինյան մի րոպե կանգնի, Փաշինյան մի րոպե, ասում եմ ժողովուրդ ջան, բայց որ կանգնեմ այդքան ես չեմ կարող, երկու օրում պիտի հեծանիվով պտտեմ, չէ՞։ Բանով չէ, անտառում ես եկա որ քեզ հանդիպեի, որ Հա, իրիկուն, հա, իրիկուն չեն։ Այն մեր մանկա, այն սկզբի օրեր հիշեինք, այն էլ չթողեց։ Նախ բարի գալուստ Լավ կլինի, շրջան ես քո ցավը տանեն ցերեն։ Հեծանիվի հարցը ինչ եղավ, պատրաստ եք այդ մրցույթին մասնակցելու։ Այն որ դուք պիտի 100 կիլոմետրը նախ գնալու եք, եթե չէ։ Այն 30 ձգումը անելու են, ինչ են առաջարկում։ Հələ թող այդ երկուսը անեն, մի հատ գրեն, բառերը գրեն, հետո կորոշենք մնացածը։ Անց Հաջան։ Հողի հարկերը ջնջեք, թե թե էլի Չէ, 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 այդ հողի հարկը տենց է շատ չի, հայրիկ ջան։ Այ խորը 10 մատա։ Դուք կյանք տեսում տա, սա թավանի տակ են։ Տեսեք, ես հիմա ձեզ անկեղծ ասեմ, մենք ընդհանրապես պետք է հասկանանք, որ այսքան ասում ենք կաթի գին, այսքան ասում ենք ճամփա, այդքան ասում ենք ջուր, այդքան ասում ենք լույս, այդքան ասում ենք դպրոց, այդքան ասում ենք Ասում ենք սահմանամերձ։ Սահմանամ, էսա, էսա լսեք։ Այդ ամեն ինչը պետք է բոլորս հարկ տանք, բոլորս հարկեր հավաքենք, որ մեր երկրի կարիքները լուծենք, բայց հավաքելուց հետո մենք պետք է նայենք սա սոցիալապես անապահով հաշմանդամություն ունեցող մարդկանց կարիքը կա վերադարձնենք։ Բա տասնյակ գյուղեր են, տներ են կառուցվում գյուղերում, սերմի սուբսիդավորում են անում եւ այլն եւ այլն։ Պետությունը, եղբայր, պետությունը կոլեկտիվ է, պետությունը ընտանիք է, ամեն մեկս պետք է փող դնենք, որ մեր ընդհանուր կարիքները հոգանք։ Դե պատկերացրեք, մենք ընտանիք ենք, հոգանոց ընտանիք ենք։ Տան տղամարդը ասում է, բան, դե ես փող չտամ, բերեք իմ բանը, հարկերը զրոյացրեք, կինը ասում է փող չտամ, երեխեքն ասում են փող չտամ, տատիկը ասում է փող չտամ, պապիկը, ոնց, այդ նշանակում է մենք մեզ մատնում ենք աղքատության, որովհետև մենք պետք է ոչ թե նենց անենք, որ ես ասում եմ, մեր մի գրպանից դնում ենք մի գրպանը։ Այսքան, բա 7 միլիարդ սուբվենցիոն ծրագիր է արվում, բանում, արդեն։ Ախր այդ հողի վարդի չկան։ Մենակ ես եմ ասել մեծերի։ Այ այդ Ջայլեն էլ չկան։ Ոչ մշակում են, ոչ։ Այ այդ ուրիշ, այդտեղ համաձայն եմ։ Այդտեղ համաձայն եմ, որովհետև մենք հիմա մտածում ենք հետևյալը։ Մի հատ մեխանիզմ ենք մտածում, որ այդ հարցը լուծենք, որ ով որ ով որ սահմանամերձը մարդիկ իրանց տավար չեն կարող տանեն սարերում առաջացնեն, վախում են։ Վախելու բան չկա։ Այն այս մարդ տանում արածացնում է։ 5 տարի սարն է։ Արածացնում է, վախել։ Դուխով է, դուխը էլի։ Սա էլ պետք է դու։ Հեն ասում է մի տարի մի հատ կրակոտ չի եղել, էլ ինչ դու։ Լսեք, պարոն Թունյան, պարոն Պապոյան, այդ հողի ծրագիրը, մենք մի հատ սենց ծրագիր ենք մտածում, Կներեք, էլի մի րոպե կմոտենա։ Շրջանառվում է, այդ վարձակալության բան։ Մենք մի հատ սեն ծրագիր ենք հիմա մտածում։ Ինչն է, ասում ենք մարդը, ենթադրենք, հողը չի մշակել 5 տարի, 10 տարի։ Ասում ենք ու գնում ենք, տենանք խի չես մշակում, էլի օգնենք, պարզվում է ինքը Հայաստանում չի։ Հարևաններին, քաղաքում հարցնում ենք ուր է, այս հողի սեփականատերը հարգելի ուր է։ Դե ասում են չգիտենք։ Հիմա մենք մեխանիզմ ենք մտածում, պետությունը այդ հողը վերցնում է, ոչ թե սեփականությունից է վերցնում, վերցնում է, գալիս է, ձեր ազգանունը ի՞նչ է։ Խաչատրյան։ Ասում ենք, պարոն Խաչատրյան, տենում ենք դուք մշակում եք ձեր հողը։ Ասում ենք, պարոն Խաչատրյան, այս հողը կարող է ուզենաք վարձով վերցնեք։ Ասում եք, հա, նենց նորմալ տրամաբանական գին ենք դնում։ Ասում եք, հա, այդ հողը վարձով տալիս ենք ձեզ, դուք վճարում եք այդ հողի վարձը, օգտագործում եք։ Այս վարձը մենք դնում ենք մի հաշվի վրա, այս սեփականատերը երբ որ մի օր կգա, կասի, էս ինչ է, այս իմ հողը ինչ եք օգտագործել, ասում ենք, եղբայր, տեսանք չեք օգտագործել, օրենքով տվել ենք նրան, ով օգտագործում է, էս էլ քո վարձի փողը։ Հիմա էլ կա, նման բաներ կա, Չէ, պետական չկա։ Ներքինով է։ Հիմա մենք ուզում ենք պետական մակարդակով դա անենք, որ վերցնենք հողը, տանք նրան, ով որ օգտագործում է, իսկ երբ որ սեփականատերն է, երբ որ կհայտնվի, կասենք սահմանված է, որ տարեկան վարձը հողի քո այդքան է, գույքի հարկը, բանը, հողի հարկը հանած, էս էլ էսքան փող է հավաքվել քո հաշվին, էս էլ քո փողը, էլի բան չէ, էլի քարտով, էլի անկախ։ Լավ ծրագիր է, չէ՞։ Ձեր ասած խնդիրների մի մասը կլուծի։ Մենակ խնդրեմ, որ մեր կաթն թանկացնես։ Վարձով կտաս, պարտքով կտաս, քարտով կտաս, մեր կաթն իրա գոնե 200 դրամ։ Մի հանքային ջուր ենք ես դիտել 240 դրամ։ Բայց պայմանավորվեցինք։ Մի բան ասեմ, մի բան ասեմ։ Պասպորտ սեղանը չի տեղից ստանալ։ Շատ կդժվարանանք մինչև գիտանք Մարտունի կուչենք։ 10,000 պետք է, որ իտա Մարտունի հետ գամ։ Մի րոպե, էս ասեմ։ Հիմա Մարտունի Մեծ ռայոն մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ջանի։ Մարտունի գնալու անհրաժեշտություն չկա։ Հիմա Ես շոֆեր չեմ։ Լս, մի րոպե, մի րոպե։ Ներքին գործերի նախարարությունը դնում է գրաֆիկ։ Ունի շրջիկ ավտո, որ ինքը գալիս է, սրա Ես շատ զբաղված եմ։ Չէ, չէ, բա զբաղված ես, դրա համար էլ կասեք, կասեք։ Տնտեսության հետ ես շատ զբաղված։ Լսի, է չես լսում։ Ասա, լսի։ Կասես, որ օրինակ քո պասպորտի գործը, պասպորտ սեղանը ինքը կգա քո մոտ։ Ոչ թե դու կգնաս պասպորտ սեղանի մոտ։ Ասեղ բերեն ջվալի մոտ, թե ջվալ տանեն ասղի մոտ։ Երբ գործ ունես, երբ գործ ունես, վերջին անգամ երբ ա եկել շրջիկը Վարդենիս։ Գալիս է, միշտ գալիս է, ես չեմ։ Հա, բաց մեզ բա պասպորտ սեղանը շենքն ա եկել։ Այդ բանի եթե եկել ա այդ շրջիկը, պետք է ինձ տանա Մարտունի, ես զբաղված եմ։ Ինչի համար է տանում Մարտունի։ Ինքը չի տանում Մարտունի, ինքը գալիս է ստեղ, ինքը պասպորտ սեղանն է, գալիս է ստեղ, մտնում ես քո հարցերը լուծում ես։ Շաբաթվա երեք օրը գալիս է։ Շատ լավ, կարող է չեմ իմացել։ Ահա։ Այսօր տեսար ինձ այդ շփումներից ինչքան շատ բան իմացա։ Դե բնական է, դե բնական է։ Երեխեք ջան։ Մի հատ սպասեք։ Տվեք, ես նկարեմ։ Սրանց նվիրել եմ ձեզ։ Հա։ Հա, շատ լավ։ Բա էս խի ա կպած դե։ Էս մեր հետևին ուղղակի փոխվել էր։ Ա։ Մի հատ։ Հա, մի հատ երեք չի։ Ո՞վ ա նկարվում, ո՞վ ա նկարում։ Մի րոպե հերթով մի հատ դու արի։ Նայեք, նայեք էս։ Էն մի հատ էն հեռախոսով։ Սենց ռեգուլիրովկ եք անում։ Ինչ անենք դալշի ասա։ Տուր է ձեռքիները տուր ինձ։ Չէ, հեսա։ Հա, չտվեց։ Էսա եղբայր, էսա։ Էսա։ Մի հատ էլ ինձ նայեք։ Էլի նկարվող կա։ Մի հատ առանձին կարեմ։ Բարի եղբայր։ Բարի Վարդենիս։ Ատու դուք հեռախոսով առանձին նկարվեք։ Ասա եղբայր։ Նախդի բարովեցեք գրեց, մեր Վարդենից ուրախ ենք։ Ասա եղբայր։ Լավ լավ բաներու համար մի հատ նամակ։ Ուրա։ Ես մոտս։ Տվեք եղբայր։ Մի հատ առանձին Օգնականը կարեք ստեղ։ նկարվենք։ Հա։ Առանձին։ Հա, իհարկե եղբայր։ Արի մխաթիր ուրքա նկարվենք։ Էսա երեխու հետ նկարվեմ մի վայրկյան։ Մի հատ էլի։ Էսա հերթով, հերթով։ Բայց բլոկ արեց։ Մի հատ կարող է բացես։ Դա մեր լավ։ Դա մեր տեխնիկաներ մասին, դա բանը, այդ Քաղանի տեղ էլ վայր կռիվ անելով հայրեն անունն ասա։ Տեղ մնաց այդտեղ բռնեցին տրակտորը, են Գնայինք։ Գնայինք, գրած է, չէ՞, թղթի մեջ։ Շատ լավ, գնացինք։ Բարև ձեզ, վարչապետ ջան, ոնց ես։ Լավ, եղբայր ջան, ոնց ես։ Լավ մնաց, ցավը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Բաժան, հա, Ասա եղբայր։ Մեկ ասենք, գիտեք, մենք մի մարտում պասպորտ խանենք։ Նոր ասում է, կարիքը չկա։ Հիմա 41 ռեգիոնալ կուտան, մեկ 31 Այ տանաշենա։ Էս ինչա, էս ինչ են արել, կոդը 41-ի տեղը։ 31-ի հարց որ լուծվի։ Ստեղ էլ կա անատոմիկի խնդիր։ Տիկին Ավանեսյան, ստեղ պարզում է, ստեղ էլ դիահերձանի խնդիր ունի։ Վարչապետ, այս նոր բժշկական կենտրոնում լինելու է։ Հա, Վարդենիս, հա, կառուցող բժշկական։ Հա։ Մենք հիմա Լինելու է։ Նախագծի մեջ կա։ Մյուս, այո, նախագծի Բայց չենք կառուցում բանում։ Նորը կառուցում ենք, բայց մինչև կառուցելը այս հինը լրիվ վերանորոգել ենք, որ լավ պայմաններ։ Իսկ դիահերձարանը նորում է լինելու թե։ Կլինի։ Նորում կլինի։ Հա, բայց ասում ես կոդը փոխել են, ինչա, ինչի տեղը ինչա։ Մարտունեցի է։ Չէ, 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 սպասի, սպասի։ Ինչի տեղը ինչա իմ պասպորտի մեջ։ Պասպորտի մեջ մերում вообще Վարդենիսի կոդն 31-ը, կտա Մարտունի պասպորտ անես, 41։ Էս ինչ տնաքանդություն են արել, պասպորտի մեջ կոդը փոխել են։ Բա, այդ քիչ բան չի, ցավը տանեմ։ Բոլորս էլ հայաստանցի ենք։ Գեղարքունիքի մարզի Շնորհակալ ենք ձեզ, պարոն վարչապետ։ Բոլոր տեսակի լավ աշխատանքներ կատարելու համար։ Շնորհակալ եմ, եղբայր։ Լավ եք, լավ է ամեն ինչ։ Շնորհակալություն, լավ եք։ Պարոն Խուդացյան, ժամանակն է արդեն։ Պարոն Խուդացյան։ Ավտոբուսը արդեն շարժվենք, չէ՞։ Շարժվենք արդեն։ Շնորհակալ ենք շատ։ Վարդենիսին։ Շնորհակալ, պարոն վարչապետ։ Հայ ժողովուրդը ձեր հետ է։ Շնորհակալ եմ, եղբայր։ Փաստորեն անցած տարի 4 միլիարդ, այս տարի այդ հաստատված ծրագրերն եք, չէ՞, ասում։ Այո, այո, որ արդեն արել ենք։ Այս տարի էլ էլի Հələ, ասում մի քիչ, ուր է, ասում մի քիչ Վարդենիսի մասին մտածել, ուր գնաց։ Հետ մնաց։ 7 միլիարդի ծրագիր ընթացքի մեջ ասում որ մի քիչ Վարդենիսին լավ նայել։ Ես էլ մտածում էի, ասում էի, էս ասելու է երևի, որ տենց ասեց, մտածում էի, կասի, էսա մի, դե մի 700 միլիոն, 800 միլիոն, 7 միլիարդի ծրագիր ունի, ասում է, Վարդենիսին մի քիչ լավ նայեք։ Արդեն անցնում ենք երկրորդական, երրորդական փողոցներին։ Հա, շատ լավ է, շատ լավ է։ Վարդենիս, սիրելի վարդենիսցիներ եւ ոչ միայն վարդենիսցիներ, շնորհակալ ենք բոլորիդ ջերմության համար, բոլորիդ ծափահարում ենք, բոլորիդ։ Լավ եղեք, գնացինք։ Էն ավտոբուսն է, հա։ Չէ, արդեն գնանք դեպի Մարտունի։ Էլի են հավաքված։ Շատ, Դե գնանք ուրեմն փաստորեն։ Եթե մարդիկ հավաքվել են, ինչ կարանք անել։ Բարև եղբայր։ Դե գնանք քայլելով, ինչքան է։ Հա, հեն է հրապարակ։ Բայց մայթով քայլենք էլի։ Մայթով քայլենք։ Բարև եղբայր, լավ ես։ Բարև եղբայր։ Ոնց եք։ Լավ։ Բարև եղբայր։ Լավ ես։ Տուր մի հատ։ Ահա, էս է քեզ։ Կարող ենք նկարել։ Իհարկե, արի բայց քայլելով։ Բարև ձեզ, պարոն Բարև եղբայր։ Խոսենք։ Մի րոպե, պարոն Պապոյանը բան ունի ասելու։ Այդ ընթացքի մեջ հա հաստատ արվելու է։ Դե դա նույնպես արդեն հայտարարել ենք եւ Բարի։ Բարի եղբայր։ Մի րոպե։ Կներեք, պարոն Պապոյան, հեսա ես մի հատ նվիրեմ, հա, սրանից ես։ Սերտիկ անենք։ Անենք։ Շատ հաճես։ Մի հատ էլ տուր։ Եղբայր, ի՞նչ է անունդ։ Արի քեզ մի հատ սրանից նվիրեմ։ Բարև ձեզ։ Արի, ի՞նչ է անունդ։ Տիկո։ Ապրես Տիկո ջան։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եղեք։ Հա, պարոն Պապոյան։ Պարոն վարչապետ։ Չէ, լավ, չենք հասցնելու խոսենք հետո։ Հա, եղբայր, բարև ձեզ։ Պարոն վարչապետ, ես մի հարցով պարոն Պապոյանի կա։ Ես մարզպետին եմ դիմել։ Ահա։ Այդ վերին շրջա։ Ահա։ Դիպա վերևը, հենց լավ բերման էր ունի։ Ահա։ Դրա աղետը եղել է։ Մի տեղ հենց 25 հեկտար 89 թվից վարձակալական խող ուներ։ Բան կա, թուղթ կա, թուղթը կա։ Հա։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում։ 21 թվին ցանի։ Ահա։ Ամեն տարի ցանում էի։ Ահա։ 21 թվին որ խփի։ Հա։ Ցանած էր։ Իմ դաշտի մեջ խփի։ Գիշեր։ Դե էլ ոչինչ։ Թուրքեր խփեցին, չգիտեմ։ Չքաղի։ Բարև ձեզ, տղեկ։ Լավ եք։ Գիտի, թուրքերի պոստը։ Հա։ Իմ այդ միակ դաշտից։ Մի 200 մետր հեռու։ Ահա։ 3 տարի ա չենք մշակել։ Բարև ձեզ։ Վախի չեք մշակում։ Վախ։ Մի վախեցեք, մշակեք։ Պարոն։ Բարև եղբայր։ Լավ եք։ Պարոն վարչապետ, Հիմա խաղաղություն է։ Շատ կերես։ Եթե գնում բերե, ես Բարև ցավը տանում։ Բարև ձեզ։ Բա ինչ անենք, ինչ եք ուզ, բարև ձեզ, եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եթե հիմա եք բերե, ես էլ ցավը տանում։ Վարանք եք ցանենք։ Հիմա էլ 3 տարի որ չենք մշակել։ Հա։ Պարոն մարզպետ, էս փաստագրված է, էս ինչ որ ասում եք։ Մարզպետին հիմի փողեր ուզում են։ Ահա։ Շատ լավ։ Մի հատ ինչ որ մի հատ փաստագրված ինչ որ կա, մի հատ նայենք ինչ կա փաստագրված։ Վարձն խի են ուզում 3 տարի։ Ինչի վարձը։ Դե գույքի հարկը։ Չեմ լուծում։ Պարոն մարզպետ, փաստագրված հատվածը մի հատ նայենք ինչ է։ Ըստ մարզպետ կլինի մի բան պայմանավորվենք, փաստերը արձանագրենք, ըստ փաստերի առաջնորդվենք։ Կլինի, պայմանավորվեցինք, պայմանավորվեցինք։ Բարև։ Երեխեք լավ եք։ Նկարվեցինք, չէ՞։ Դե այս բաները ուղղեք, է։ Իմն էս է։ Հա, ապրես։ Պարոն մարզպետ, այդ տենց կիսատ պռատ հարցերը որ կա, պետք է ընդհանրապես գույքագրել։ Ու որը հայ է, հայ է, որը չէ, չէ։ Այսինքն հարցերը պետք է փակելով գնալ առաջ, էլի, որ ասենց կիսատ ամեն անգամ, այսինքն եթե չէ, պետք է մարդկանց հստակ ասենք չէ, ժողովուրդ ջան, ու հիմնավորենք ինչի չէ, գրավոր տանք, որ մարդիկ իմանան։ Հայ է, էլի գրավոր պետք է տանք հայ է, հարցը լուծենք, գնանք առաջ։ Փաստագրված է, ինքը իր բերքը հավաքել է, իր տարածքում ոչ մի խնդիր չենք ունեցել, բայց հիմա Բարև ձեզ։ Դե էդ եմ ասում, ըստ փաստերի։ Եթե փաստագրված է, որ հավաքած է, ուրեմն չէ, ասում ենք ամենայն հարգանքով։ Մենք բոլորը փաստագրել ենք այդ ժամանակ։ Որը բան ա եղել, մենք հանձնաժողով ունենք, հանձնաժողովում ներկայացրել ենք ու փոխհատուցումներ ա տրվել։ Տրվել է։ Այդ ժամանակ բոլորը, ովքեր վնաս կրել են, մենք անասուններն ու գումարներն էլ ենք իրանց հետ վերադարձրել, կորցրած բերքի համար էլ ենք։ Այո, մենք ամբողջությամբ չկա մեկը, որ վնաս է կրել ու կառավարությունը չի փոխհատուցել։ Շատ լավ։ Շատ լավ։ Պարոն Պապյան, մի անգամ է փորձենք։ Մի անգամ է փորձենք հələ։ Պարոն վարչապետ, ամենասպասված, այսպես ասած, գյուղատնտեսական աջակցության ծրագիրը, դա փոքր գյուղատնտեսների ուզում են, որպեսզի 0%-ով վարկեր լինեն, որպեսզի կարողանան գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնենք, եւ էլի այդ հարցով բոլորիս թվում է ձեզ ամենաշատը դիմել են։ Հա, ասում են։ Հա, եւ բնականաբար, քանի որ քաղաքացիները դիմել են ձեզ ու այդ հարցը մենք գիտենք, որ շատ կարեւոր է իրանց համար։ Բարև ձեզ։ Ձեր հանձնարարությամբ մշակում ենք աջակցության ծրագիր, որը կարծում եմ ապրիլ ամսին կհասցնենք ընդունենք, որպեսզի մեր քաղաքացիները Էլի 0%-ով վարկերի մասին։ Այո, ու սա վերաբերվելու է 100 հազարավոր մարդկանց, այն փոքր գյուղատնտեսական ֆերմերային տնտեսությունների։ Դե նախկինում ոնց աշխատել են նույն ձևի, չէ՞։ Այո, մենք որոշակի դիզայնում միգուցե փոփոխություններ լինեն, բայց մեծ հաշվով լինելու է անտոկոս վարկ, որից կարող են գյուղատնտեսությամբ զբաղվող բոլոր քաղաքացիները օգտվել։ Շատ լավ, դե ընթացքը ապահովեք, որ ժամանակին հասցնենք։ Պարոն, ասել, պարոն։ Հա, եղբայր։ Մեր թաղը է պետք ասֆալտվելու։ Որն է ձեր թաղը։ Այն որ նոր մտել էիք, է դրա կողքի թաղը։ Պարոն քաղաքապետ։ Այո, երեխեն հարցնում է իրանց թաղը երբ ենք ասֆալտապատելու։ Ո՞ր թաղն է ձերը։ Այն որ նոր մտել էիք դրա Այս տարի, այս տարի այդ թաղը անել։ Հաստատ։ Հաստատ։ Որը ասեցինք, ասցիք հաստատ, պարոն համայնքի ղեկավար, տեսեք, հա։ Նախագիծ նախաշիվարված է, սա Տեսեք, չանեք, հետո ես եմ ինձ ես եմ սևերես մնալու։ Ես եմ սևերես մնալու։ Հա ջան։ Ես տարի առաջ ես մենք շատ դիմումներ ենք գրել, դատախազություն գրել։ Ինչ թեմա է, եղբայր։ Դա այս սպանության հարցը։ 6 տարի առաջ պատրաստում եք հետևից Չի բացահայտվել։ Ոչ մի անգամ դիմումներս էլ չեմ ստանում ես։ Չեմ ստանում։ Ահա։ Ահա։ Հիմա մի հատ անուն ազգանունը կասեք, եթերում է։ Ինս մի քանի անգամ ձեզ դեր մոտիկցել է, ալեսի մի ան գրել է, որ այդ հարցերը պետք է Մի հատ անուն ազգանունը դեպքի օր։ Ոստիկանություն եմ, ոստիկանություն։ Անուն ազգանունը։ 99% գիտամ, 1% չգիտա, բա ո՞նց։ Տուժողի անուն ազգանունը։ Ես այդ ինս դիմում ա գրել կտացիս։ Շատ լավ, օգնականս տեղա, պարոն Իսախանյան։ Մեկ էլ մի խնդրանք էլի։ Մի հատ իրանք էլ դիմում ունեն սպանության գործը։ Մեկ էլ մի հատ։ 3 տարի առաջ ինձ անմեղ դատին, տնային կալանք տվին։ Ինչ հոդվածով։ Ոստիկանության շենքը Ինչ հոդվածով։ Ինչ հոդվածով։ Ես չեմ, դե տարբեր հոդվածներով զենք, Դե եղբայր, դատական գործի հետ կապված ես ինչ ասեմ։ Չէ, բայց դե արդեն դատել են մարդուն, էլի։ Դատել են։ Անմեղ Ես ինչ անեմ։ 4 ամիս դատել են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոչինչ, կամանց, կամանց, յոլայ ակեկայ։ Դե թող բան խոսամ պսնեմ նոր։ 2 տարի 4 ամիս, 2 տարի 4 ամիս, 5 տարի կես ինձ դատել են, վերաքննիչ ազատել է, որ Եղբայր, եթե դատանը դատել է, ես չեմ կարա բան անեմ։ Եթե դատել է, ուրեմն Չէ, եթե Ուրեմն հիմք ա գտե, չէ՞ որ դատել։ Չի գտե, ոչ մի բան, Չի կարա։ վերաքննիչ ինձ ազատել է։ Հա, ազատել է։ Ազատել է, Դե նա ազատել է։ Ոչ մի բան չի գտե, բա 2 տարի 4 ամիս Եղբայր, անմեղ նստել է միջի համար, այ դա է։ Հիմա դուք կարաք դիմեք էլի ձեր, եթե նայած վերաքննիչը ազատել է, նայած ինչ հիմքով է ազատել։ Հիմքով որ ոչ մի բան Մի րոպե, մի րոպե։ չգտեցին որ, պարոն Խաչյան, ոչ մի բան։ Եղբայր, ես մի չեմ կարա բանավոր։ Եթե արդարացման հիմքով է ազատել, դուք իրավունք ունեք ձեր այդ ընթացքում ձեր կրած վնասների, չստացած շահույթի հարցով դիմել եւ փոխհատուցում Եթե ստանալ։ ես ընդունում եմ, բայց ես իմ տեղը հարցամ պիտի բացահայտվի։ Շատ լավ։ Պետք է բացահայտվի, պարոն Փաշինյան։ Պարոն Իսախանյան։ Որ ստից կասկածելով վենդետա չլինի, ասեն ես եղավ, են եղավ, ես կասկածելով մարդու վրա չեմ եկում։ Իմ դիշմանը իմանամ, ես քաշեմ կրած։ Դուք անելու բան չունեք, դա պետության գործն է։ Դու ուրեմն իմ ուսը ձեր վրեն ա մնում։ Հա, եղբայր, բայց դե հիմա պետք է հասկանաք։ Եթե բավարար չափով փաստեր կան, պետք է բան անել։ Եթե լրիվ էլ փաստեր կա, զապիսներ էլ կա, ես ձեզ մի բան ասեմ։ ամեն ինչ։ Ես չեմ բացառում, որ քննությունը մի րոպե, մի րոպե խոսում ենք, էլի։ Ես չեմ բացառում, որ քննությունը բավարար ուշադիր չի, արդյունավետ չի եւ այլն։ Մենք մի րոպե, մի րոպե, այդպես էլ կա, ես Ձեր ազգանունը ինչ է։ Հարությունյան Պարոն Հարությունյան։ Ահա, լսում եմ։ Լսում եմ ձեզ, երկու բառը դուք ինձ լսեք։ Բայց լինում են դեպքեր, ընդհանրապես աշխարհի բոլոր երկրներում է, որ հանցագործությունները չեն բացահայտվում։ Աշխարհի ոչ մի երկրում չկա, որ 100% բացահայտում կա։ Բայց ես հիմա ձեզ խոստանում եմ, որ մենք նորից մի հատ կնայենք, կխնդրենք մեր իրավապահներին առավել ուշադիր նայել, որպեսզի բացահայտվի։ Իսկ մի բան ասեմ, գնացեք։ Որ ասում են 99% գիտենք, 1%, այդ ոնց եղավ։ Այդ կպարզենք։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան, խնդրում եմ ինձ 5 րոպե։ Ես Կութի բնակիչ եմ, հեմոդիալեզով հիվանդ եմ։ Ես Կութից շատ ժամանակ ոտքով եմ իջնում, գնում դիալեզի գալի։ Մեր Վարդենիսի թիմը Մարտունիում է դիալեզ ընդունում։ Ճիշտ է, շնորհակալ ենք պարոն Խաչատրյանը, պարոն Սարգսյանը մեզ օգնում են տարբերաբար ժամանակ առ ժամանակ, գազ էլ ունենք, մեզի տանում բերում է, բայց այնտեղ ապարատա փչանում, խնդիրներ ենք ունենում։ Ներկա պահին մեր կես թիմը գնացել է, կես թիմը մնացել է։ Բարև ձեզ։ Տիկին Ավանեսյան։ Խնդրում ենք, մեր Իսկ ի՞նչն է ձեր հարցը, ինչ մեր հարցը Վարդենիսում էլ լինի հեմոդիալեզ։ Տիկին Ավանեսյան, Տիկին Ավանեսյան, իսկ որ նորոգում ենք Վարդենիսում հեմոդիալեզ նախատեսում։ Այո, կլինի։ Այս տարի կլինի։ Այս տարի կլինի։ Այս սարքերի գնման պրոցեսի մեջ է։ Իսկ մի հատ խնդրանք է, Կութն չկա բանի մեջ, 16 միլիոնի ծրագիրի մեջ ինչի չկա։ Դե որովհետև նախկինում չեն սարքել, ընդամենը 3 տուն ա եղել, դրա համար էլ չենք մտցրել։ Չի լինելու։ Դե հաջորդ փուլում գուցե, եթե հայտեր կան, մի հատ հավաքեք գոնե իմանանք կոնկրետ սարքողներ լինելու են, որովհետև էդ էլ սիրուն չի, բաները, քվոտաները դնում ենք, տենց մնում է եւ պրոբլեմ։ Մեկ էլ մեր Կութի ճանապարհը շատ անմխիթար վիճակում է։ Ճանապարհները հերթով կսարքեն, հա։ Նախ շնորհակալ ենք, որ եկել եք մեր Վարդենիս, մի հատ սպեսի հարցով էլ, ես վարորդ տղա չեմ, Վարդենիսի տղա եմ, էլի։ Գնում ասում եմ գավառ պասպորտի համար։ Եղբայր, այդ հարցը քննարկեցինք։ Պասպորտի շրջիկ կետ կա։ Հետևեք հայտարարություններին, ներքին գործեր, մի րոպե, մի րոպե, եղբայր։ Ներքին գործերի նախարարության շրջիկ անձնագրային կետը գալիս է Վարդենիսում կանգնում։ Ինչքան ա պետք, մի ժամ ա պետք, 2 ժամ ա պետք, 5 ժամ ա պետք, 2 օր ա պետք, կկանգնի, ձեր մոտիկ կգնաք, կմտնեք, մեքենայ ա կահավորված, Մերսեդես առել ենք, որ մտնեք, ձեր հարցերը լուծեք, դուրս գաք։ Ուղղակի խնդրանք, հնարավոր չի, որ բերեն մեր մոտ, ասենք այդ Եղբայր, բերում են։ Չունի գալ, ուղղակի Չենք լսում, Մի հատ որ դուք էլ տեսեք, էլի պարոն վարչապետ, հիմա մի հատ կառավարության որոշման նախագիծ է շրջանառվում, որում համայնքի քաղաքացիների սպասարկման գրասենյակին որոշակի բաներ պատվիրակելու են, որ համայնքը զբաղվի դրանով։ Նկատի ունեմ, պասպորտ սեղանը գալիս է, կա աշխատանքի կազմակերպման հարց է։ Այսինքն ձեզ հո շենք չի պետք, ձեզ պետք է, որ ձեր խնդիրը լուծվի։ Մերսեդեսը գալիս է, լուծում է ձեր սերտը, հիմա եթե խնդիր կա, որ համայնքային ծառայության գրասենյակը նախնական ինչ որ հավաքի փաստաթղթերը, որ մեքենան գա, միանգամից լուծի, էդ էլ կլավացնենք, կլուծվի այդ հարցը։ Այսինքն ձեզ ծառայությունն է պետք, էլի շենքը չի պետք։ Մենք ծառայությունը կապահովենք։ Որտեղ ենք գնում, էլի։ Համայնքա մեքենան գալիս է, քաղաքի կենտրոնում կանգնում է։ Թե չէ, գավառ 3 անգամ գնում ենք 40։ Բայց հիմա խի եք գնում, ինչի եք գնում։ Հերթը շատ է։ Ինչի մեքենայի մոտ հերթը շատ է։ Տիկին, տիկին, տիկին Սարգսյան։ Հələ ձեր անունը ազգանունը ասեք։ Հարությունյան Վարդան։ Կոնկրետ խնդրում եմ արդեն երկու քաղաքացի, տիկին Սարգսյան, ներքին գործերի նախարարին եմ դիմում։ Երկու քաղաքացի արդեն այդ հարցը բարձրացնում է, բայց մենք շրջիկը ունենք։ Խնդրում ենք մի հատ մարդու հետ խոսան, տեսնեն եւ համայնքի հետ էլ խոսան, մարզպետի հետ էլ։ Այդ շրջիկ կետի աշխատանքը ինչով չի բավարարում, որ մարդիկ հարցը բարձրացնում են։ Կարելի է դիմել։ Համեցեք։ Այդ շրջիկը, այդ հասկացողությունը որ կա, եղել է դե դիմել եմ, փոքր տղայիս համար անձնագիր ստացել եմ, այդ ձեր ասածը աշխատել է, համաձայն եմ, բայց մնացած մյուս հարցերում չի։ Ինչ հարցերում։ Պետք է գնանք, ասենք, այնտեղ գրանցման հետ կապված Ուղղակի շենքն էլ այստեղ Շենքի հարցը փակել ենք, էլի ժողովուրդ ջան։ Ընտանիքի պետք է Էսա ընդհակառակը 27 թվից պետք է գնաք, կներեք, նախ 27 թվից, 26 թվից երկրորդ կեսից կամ 27 թվից բիոմետրիկ անձնագրերն են մտնում, որ ընդհանրապես ամեն ինչ հիմնական մասը օնլայն է լինելու, անձնագրի համար մի անգամ ընդամենը պետք կլինելու գնալ։ Դրա համար բերել շենքեր սարքել, այդքան պետական ծախս անել, բայց ասում եմ, տիկին նախարար, մի հատ մարդկանց հետ թող կոնկրետ խոսեն, ձեր անուն ազգանունն էլ։ Արտուր Օհանյան Արտուրի եւ մեր Եվ Վարդանի հետ։ Թող խոսեն, մի հատ հասկանան մարդիկ ինչ իրավիճակներում են, որ չնայած շրջիկը դրել ենք, իրանք ինչի են ստիպված, ինչի են ստիպված գնալ գավառ, դուք էլ ինձ հետո կասեք, թե իրանք ինչի են ստիպված գնալ գավառ։ Չէ՞ որ մենք դա այդ ծառայությունը ստեղծել ենք, որ ստիպված չլինեն։ Շատ մի հատ էլ էլի հարց։ Տան համար է էլի։ Մենք 2000 թվից ես ապրում եմ մի տան մեջ, որը որ այն ժամանակ գիտեք ոնց ա եղել էլի, գյուղապետներն բերել են, մարդիկ են գրանցել, տարբեր մարդիկ են գրանցել։ Հիմա չեմ կարողանում սեփականաշնորհեմ։ Մենք տան մեջ նստած, մենք տան մեջ նստած բերել են, իրանք տարբեր մարդիկ են գրանցել։ Հիմա դրական պատասխանեք, կներեք էլ, ես դուսատեկյամ, դրական պատասխանեք, խնդրում եմ։ Շատ կարդամ նոր էլ ես գլխից ոնց Պարոն Փաշինյան, անձամբ ձեզ եմ խնդրում։ Պատասխանը Բայց երրորդ անգամ օգնականիս եմ տալ։ Ինչ հարցով։ Դուք Ինչ հարցով։ 20 թվականին ստեղ սպանության հարցը, որ մինչև Որ ձեր ամուսինը մոտեցել է։ Եթե ոչ, ուրեմն օրենքի մատը խառնա։ Շատ լավ։ Նախարարի, բոլորի, դատախազի, դատավորների, բոլորի մատը խառնա։ 20 թվին նախարարը նախարար չի եղել, դատախազը դատախազ չի եղել, չի հավատացեք, օրենք գոյություն չունի։ Ես, պարոն Փաշինյան, ես երկրորդ կարգի հաշմանդամ եմ, հիմա այդ տունն ես եմ զրոյից հավաքել եմ։ Այն ժամանակ ինձ ասել են, որ ինքը թուրքի լքված շինություն ա, որպես 90-ականների փախստական, պիտի այդ տունը նվիրատվություն անեին, բայց ղեկավարները, այն թվի ղեկավարները Էտո ոլորտի հարց է, Թորոսյանի նախարարության հարց է, մարզպետարանի թե համայնքի։ Չէ, բանը, կադաստրի։ Կադաստրի։ Հա, բանը, գրանցումների հետ է կապված իրանց։ Մի հատ ձեր անունն ազգանունը ստեղ ասեք, պարոն Թովմասյան։ Բաղմանյան Էլմիրա Սուրենի։ Գյուղը։ Կուց գյուղ։ Հասցե կա։ Հա, հասցե կա։ Բալասանյան առաջի փողոց, տուն 25։ Մի հատ այդ տան հետ կապված, պարոն Թովմասյան, հասկանանք ինչ խնդիր է, այսինքն ինչ հասկացա։ Վա, ես չեմպիոն եմ։ Ինչի չեմպիոն ես դու։ Ինչի՞։ Քիմբոքսի։ Մալադեց, շատ ապրես։ Բարև եղբայր։ Լավ եղբայր ջան։ Նկարվենք։ Ո՞վ է նկարում։ Ո՞վ է նկարում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բա, հա ջան, մի րոպե, մի րոպե։ Լավ քաղաքապետ ունենք, որ ռայոնի համար լավ մտածում է։ Մենք էլ շնորհակալ ենք, որ հարգել եք, եկել եք։ Բա, խի առաջի անգամ եմ ես եկել, քանի անգամ եմ եկել, այս որ երրորդ անգամն է այս վարչապետը լինելուց հետո որ երրորդ անգամն է այս վար, արդեն հաշիվ էլ չկա։ Այդ Փաշինյան, ահա, երեխի։ Արի քեզ։ Խնդրեմ, այս դիմումներին մի հատ տենցի պատասխան տվեք դրական։ Վայ մռուտ ջան, սպասի։ Ես քեզ սիրում եմ, Փաշինյան։ Ես էլ քեզ եմ սիրում։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, երեխեք ջան։ Բարև, վարչապետ։ Բարև, բարև, ինչ անունը։ Եկել է ձեզ տեսնի։ Բարև, Կամո ջան, մի հատ բարև եղբայր։ Լավ եղբայր, մի հատ քեզ նվիրեմ սրանից։ Նիկոլ Փաշինյան։ Բարև, բարև եղբայր ջան։ Մի հատ քեզ էլ նվիրեմ, բայց կուրտկեդ հաստ ա, դու էս վերցրու։ Կամոյինն էլ, Կամո ջան, քո կուրտկեն էլ ա հաստ։ Կարանք նկարվենք։ Հա, իհարկե եղբայր։ Մենք հետ։ Հա ջան։ Խնդրանք ունեմ, էլի մեռնեմ։ Ո՞վ ա նկարում։ Նկարեք։ Երեխեք ջան, այդ բաները չգցեք։ Սպասի, քեզ էլ տամ սրանից նոր։ Մի րոպե կան եկել է։ Մեռա կարել չնջել։ Փաշինյան վարչապետ։ Մեր վարչապետն է, մեր վարչապետը կմնա ոնց։ Իրեն պարոն Փաշինյան, մի հատ խնդրում եմ ինձ լսի, անցած տարի մուրալը նոր շրջես են, գերիցոր են, Սիսիան որ են գալ։ Էսա մի րոպե երեխեք։ Էլով ա նկարվում։ Դուք ասեք, լսում եմ։ Ո՞վ ա նկարում։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Չէ, հա ջան, եղբայր։ 100%, 100%։ Հա, չենք երևում։ Ահա, ահա, երևացել։ Ընկեր Փաշինյան։ Հա ջան։ Ուրեմն ես ունեմ մի հատ առաջ մոտիկացա։ Դեմքը շատ ծանոթ է։ Հիմա չեմ թողել մի խոտ։ Հիմա խնդրանք ունեմ։ Մեր Ակունք գյուղ։ Քանի բնակիչ կա։ 5000, ուրեմն մեջտեղը Կողքը ինչ գյուղեր կա։ Լուսակունք ակունքը մեջտեղ սարքել, 1600 համարյա, հա, հա, 1600, պարոն վարչապետ, մա ասեմ նոր, հա։ Շնորհակալ եմ։ 1600 Լուսակունքում է բնակիչ, 1100 Խաչաղբյուրում է։ Բանի, 5000 էլ մերն է։ Այդ մարզական կենտրոն սարքելու համար ճիշտ տեղը որտեղ է։ Որը նենց լինի, որ խոշորացված համայնքի մաքսիմալ շատ բնակավայրերի, էլի։ Ամեն դեպքում մենք քննարկել ենք ԿԿՄՍ-ի հետ, հենց Վարդենիսում։ Որոշել եք տեղը։ Եղբայր, Վարդենիսում ենք կառուցելու։ Ակունքի մեկ էլ Խաչաղբյուրի մեջտեղում, Լուսակունքում։ Լսեք, հիմա մեխանիզմը հետևյալն է։ Մաքսիմալ հարմար տեղ եք գտնում, հետագայում էլ համայնքը տրանսպորտային համակարգի միջոցով այնց անում է, որ սկսում ենք բան անենք։ Էս այս 7-8-10 միլիարդը ավարտեք, հաջորդիվ արդեն համայնքի խոշորացված տրանսպորտային հարցերին պետք է, որ դպրոց է, մարզական կենտրոն է, մանկապարտեզ է, մարդիկ հասանելիություն ունենան եւ մեծ բարդ։ Չնայած դպրոցի հարցը առանձին ենք լուծելու, որը կրթահամալիր է։ Մենք կամ ծնողներին ենք ֆինանսավորելու, կամ մենք ինքներս բանի համար, դպրոցի համար տրանսպորտ ենք ապահովել։ Ստեղ եղել է տրանսպորտի։ Մի բան էլ ասեմ, տրանսպորտի հետ կապված մենք մի քանի անգամ մրցույթ դերինք, հաղթող չեղավ, հիմա ստեղծել ենք համայնքային ՓԲ։ Դե ուրեմն տենց, հա։ Համայնքային ՓԲ-ով ենք հիմա։ Մեր աշակերտներն են 2025 թվականի Եվրոպայի չեմպիոններն են։ Շատ ապրես, շատ ապրես։ Եթե էդի Նկարվեցինք չեմպիոն, թե չէ։ Չեմպիոն, նկարվեցինք թե չէ։ Վարդենիսում, եղբայր, Վարդենիսում։ Վարդենիսում կա արդեն, պարոն։ Քանի կիլոմետր է ձեր բնակավայրը հեռու։ Կպած է այդ գյուղերի հետ։ Չէ, չէ, Վարդենիսին ինչքան է, Վարդենիսից ինչքան է հեռու։ Կպած է, չէ, Էй դե եղբայր, Վարդենիս ինչ տարբերություն։ Դե այն կողմից, պարոն վարչապետ, Դե եղբայր, պիտի սկզբից մեծ բնակավայրում պիտի սարքենք։ Ծանրաբեռնվի տեղ չլինի, հետո արդեն գյուղերում, էլի։ Ասենք տրամաբանը նորակառույց դպրոց կա։ Նորակառույց դպրոցի մարզադահլիճ։ Արդեն պիտի գնանք, չէ՞։ Ժողովուրդ ջան, արդեն մեր ժամանակը սպառվում է։ Էդա 18 թվից մինչև հիմա հարցեր չէի Ինչ ա գրած։ Չոք դիմումն էլ ա եկել։ Մի հատ կվարտիրա ունեմ, բլե, ամբողջ Ինչ եք ուզում, ինչ։ Կվարտիր է, ամբողջ Ինչ եք ուզում։ Ուզում եք ինչ անենք։ Մի հատ տարած ձեր աչքը տենաք, մերավ ում հայտնեմ։ Բա տեն, հիմա չեմ կարա գամ տենամ։ Կարող է անցնեք այն մյուս Չէ, կողմով։ ուշանում ենք, Չէ, Մարիկ ջան, այն մյուս ուշանում ենք, կողմով ուրիշ տեղ ձեր աչքով տենաք։ Էս դիմումը կտանք պարոն Էս դիմումները ամբողջին հայտնել են։ Կբաշխեք օգնականների մեջ, հատ-հատ կզբաղվեք բոլոր դիմումները։ Ձեր պատասխանել է, Պարոն Փաշինյան, ես խնդրում եմ, ադնձի լսի մի Անցած տարի ես ու Քասյան Քնարիկն իմ ծառայող եմ, ես անցած տարի Ուրալն Գավսիսյանի գյուղ ես չարտուկ շուր եղել եմ։ Նոր կարգավորում եմ։ Շնորհակալ եմ քեզ, որ այդ կարգադրություններից իմ գյուղն սարկադրած է, 3 միլիոնանոց սարկադրած, շատ շնորհակալ եմ ես։ Քեզանից լե մեր առողջապահության նախարարից լե հմի իմ տղեն բռնվում է։ Ինչի համար։ Բան ա ես չգինամ մեքենա շուռ եկե ինչ բերին բարդի գլխին, թե ոնց տեսեցել իմ 3 տարի նստեր արտի։ 6 հատ երեխա ունի, իրա փարոսն կտրած երեխեքների։ Իրանց տան կտուրն լրիվ ցագրդած ջուրն կատում ա երեխեքներու վրեն ա, անմիջապես։ Ես խնդրում եմ, աջակցես իմ երեխին, բաց թողիս հիվանդ ա։ Անուն ազգանուն ասա։ Սուքասյան Ստեփան մեր Որտեղ ա նստած։ Արմավիրի քրեակատարողականը։ Գնայինք, չեմ կարա բան խոստանամ, բայց եթե լավ վարք ունենա, գուցե պայմանական վաղաժամ։ Բայց արդեն պետք է գնանք։ Մի րոպե, չէ, ինձ պետք է լսեք, որովհետև ես 55 թվից ծնված եմ, 78 թվին իմ պասպորտն կեղծել են, իմ ամուսնու անձնագիր կեղծել են, տղուս, տղես մահացած ա, ամուսինս մահացած ա։ Հիմի կադաստրով ես գոյություն չունեմ որպես Հայաստանի ստեղի բնակիչ։ Չգիտեմ որտեղ են կերել, ինչ են արել, կադաստրն կեղծել են։ Անձնագիր չունեք դուք։ Անձնագիր ունեմ, կեղծած անձնագիրն։ Տեղ ա, դե։ Իմ մահաց Մի հատ պարզեք, ինչ Առանց իմ մահացած տղուն կերել են ուրիշ շենքի վրա։ Սենց դեպքերում ախր գոնե գրավոր ասեք, որ գոնե անուն ազգանուն մի բան, ես 5-6 անգամ տվել եմ ձեզ նամակը։ Ինձ անձամբ ինձ։ Տվել եմ, հա, ինչքան որ եկել եք Շատ լավ, ձեր մոտից տարել։ Ձեր անուն ազգանունը մի հատ ասեք։ Գեղազարյան Անահիտ Արմենակի։ Հասցե։ Լեռնագործների ա, բայց տվել եմ։ Լեռնագործների ա, բայց իրանք Այստեղ պրոբլեմ ունենք, որ մարդը անձնագիրը կեղծ։ Փախստական են գրել։ Փախստական են գրել։ Շատ լավ, շատ լավ, փորձենք հասկանալ։ Դու ասեք, ես ոնց կարամ ձեզ ազգային Հիմա նախարարին ես դիմեցի, որ նախարարը մի հատ ճշտի։ Մի հատ ճշտի։ Շատ Ժորժ ջան, պետքա գնանք արդեն։ Չէ, արդեն։ Չէ, չէ, ես որպես քեզի տեսել եմ, մի հատ։ Եղբայր, արդեն ուշանում ենք։ Որ մենք իրար հետ հանդիպեցինք։ Ինչ անեմ, որ այդ ռազմոյին ընթացք տրվի։ Եղբայր, գրավոր մի գոնե թուղթ հայտնի են, մի գոնե թուղթ տայիք, էլի, բարև եղբայր։ Կլինի նկար։ Հա, նկար։ Ո՞վ ա նկար։ Որտե՞ղ։ Զինվորի տանը, որ հանդիպեցի սայլակի վրա, որ նստացի, հիշեցիք։ Հա։ Ինչ ա պետք անել, ինչ է ակնկալում եք, ասեք։ Ունեմ երկու խնդիր։ Ասեք։ 870 հազար դրամ վարկ եմ ունեցել, ապրիլյան պատերազմ մասնակից, հիշեցիք ինձ լավ, այն օր որ ասեցի։ Զինվորի տան ամսու 28-ի վրա։ Հիմի աճել է ելը 5 միլիոն է։ Համ էլ բնակարանս հերթագրված եմ ՊՆ-ում 10 տարի է, բայց ապրում եմ անօրոջս հետ։ Իմ հարցը այդպես մնացել է։ Հերթագր բնակարանների հարցերը լուծելու ենք։ Պարոն Պապիկյան, հերթագրված բնակարանների հարցերը լուծելու։ Հա, հա։ Ուղղակի խնդրեմ այդ հարցի լուծումը։ Բնակարանի։ Այո, լուծելու են։ Էսա վարկինը չգիտեմ, պետք է նայվի, բայց բնակարանն ապրիլին կառավարության որոշում ընդունելու ենք, 2 տարվա մեջ լուծելու։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, գնացինք։ Բոլորիդ, բոլորիդ շնորհակալ եմ։ Եղբայր, պետք է գնանք արդեն։ Պետք է գնանք։ Երեխեք ջան, տուր մի հատ բան տուր։ Երեխեք, էս ձեզ, էս ձեզ, էս ձեզ։ Ողջ, հա, եկեք։ Ում չեմ տվել սրանից, էս ձեզ։ Լևոն տուր։ Ում չեմ տվել սրան։ Քարտեզից դու զանեմ իմ դուր։ Մի հատ նկարվենք, նկարվենք։ Նկարվենք։ Ձեզ տվել եմ սրանից, դե վերցրեք։ Այ մագնիսը տնգավ։ Մագնիսը տնգավ։ Հա։ Ավտոբուսը ուր է։ Շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Ամբողջ Վարդենիս Փաշինյան։ Շնորհակալ եմ։ Քնել ձեզ հետ։ Հա ջան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Դեռ հələ գալու ենք, մայիսին գալու ենք։ Էս ժուրնալն է։ Բարև, եղբայր։ Եղբայր, ցավդ տանեմ, արդեն պետք է գնանք, ուշանում ենք, ահա որ։ Ավտոբուսը ուր է։ Գնացեք։ Կներեք, պետք է գնանք արդեն։ Դե արագ, էլի ուր է հեռախոսը պատրաստ։ Եղբայր, արդեն ուշանում ենք, էլի, կներես։ Համայնքի ղեկավարին ասա, ինքը ինձ կփոխանցի։ Հա, արագացրեք, էլի, երեխեք ջան։ Դու։ Ժողովուրդ ջան, ուշանում ենք, էլի։ Եկեք, արագ, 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 նկարվել արագ։ Արագ, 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 արագ։ Երեխեք, արագ չեք անում, ուշացանք։ Ուշացանք, օրը պրծա, հա։ Մի հատիկ նկարվում։ Նկարվում։ Մի հատ պին տուր։ Էս քեզ։ Էս քեզ։ Երեխեք, լավ, էլի նկարվել է հաջորդ անգամ թող։ Էս քեզ տվել եմ քեզ սրանից, դե վերցրու։ Գնացինք։ Լևոն ջան, ավտոբուսը միշտ մոտիկ բերեիք։ Բարև, եղբայր։ Պարոն վարչապետ, ես մի հատ էլ բան խնդրեմ։ Լավ, էլի։ Վարդենիսիներին լավ նայա։ Երկու աչքով Տնաշեն, 7 միլիարդ սուբվենցիոն ծրագիր ենք հաստատել։ Մենք սահմանամերձ ա կապրենք։ Հա։ Ում ոնց ա նայես, բայց մեզի լավ նայա։ Բոլորին, բոլորին, ես բոլորին նույն ձև եմ նայում։ Վարդենիսիների վիճակը թող լավանա։ Կլավանա, ոչ մի խնդիր։ Ժորժ ջան, կներեք, արդեն պետք է գնանք, կներեք։ Ներողություն։ Շնորհակալ եմ բոլոր։ Բոլորիդ սիրում եմ, լավ եղեք։ Արագ, արագ, երեխեք, արագ, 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 արագ։ Արագ, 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 արագ։ Իրան չի ասել դրա, իրան չի ասել։ Վերցրու եղբայր։ Տուր էս, էլի տուր։ Դու ունես սրանից։ Հա, շատ լավ։ Ես չունեմ, ինչ։ Իհարկե, եղբայր։ Նրանց չի ասել։ Վարչապետ հետ նկարում։ Արմեն ջան, վերցրու։ Շուտ արա, շուտ արա։ Շնորհակալ եմ, եղբայր։ Գնացինք, Ժորժ ջան։ Շնորհակալ եմ։ Դավիթ, դու ինչ ես անում այստեղ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ։ Մեր մի բան ասեմ, էլի։ Ճապոնիայի բանն էր, որ կայսրը գնաց, ձեռը բռնեց խաղաղություն Ամերիկայի հետ։ Եղավ, եղբայր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ահա։ Այսպիսին էր Վարդենիսի մեր այցը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։